Հաղորդում ձեզ սիրելի քույր եղբայրներ, թողտերը օրհնի այսօրվա մեր օնլայն հավաքույթը, որ մենք նորից պետք է միասին Աստծո խոսքով կիսվենք եւ պիտի աղոտ կանենք մեր սրտերը բերելով մեր սիրելի Տեր Հիսուսի առջև։ Թող փառավորվի մեր Տերը ամեն բաների մեջ, ինքը նախապատիվ մեր սիրելի ավագ եղբայրն է, մեր սիրելի ընկերն է, մեր փրկիչն է, մեր Աստվածն է։ Ես իրան իմ կյանքում համարում եմ ամենը ամեն բաների մեջ, թող ինքը փառավորվի։ Եվ մեր եղբայրների նպատակը այս պաշտանունքների, աղոտկա ժողովների ընթացքում նայավոր մեր հայացքը նորից մեկ անգամ պարզ, տենց մենք ձգենք դեպի Քրիստոսը, մենք տեսնենք Քրիստոսի հայտնությունը, վայելենք իր քաղցությունը, իր ներկայությունը, որովհետև կյանքը իր մեջ է։ Եթե մենք ուզում ենք կյանք, այդ կյանքը մենք պետք է փնտրենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ։ Նրա մեջ է ամեն կյանքի աղբյուրները, այն ջրերը, որ հոսում են, և բոլոր անապատային տեղերը, անջուր տեղերը, չորացած տեղերը կյանք են բերում։ Սելի քույրեր և եղբայրներ, մենք այսօր դեմքով ոչ մեկին չենք տեսնում, մենք նստած ենք հեռախոսի, կոմպյուտերի առջև և փոխանցում ենք ձեզի մեր սրտում դրված խոսքը մեր Տեր Հիսուս Քրիստոսի վկայություններն ու հայտնությունները։ Ես հիմա չգիտեմ, ով ինչ վիճակի մեջ է, ուղղակի երեք և անցած օրերի մեջ տենց որոշ բաներ լսեցի, որոշ բաների հետ հաղորդ եղա և տենց հայտարարություն ուղարկեցինք եղբայրներով Իսպանիայի տարածքների համար աղոթելու։ Սիրելիներ, շատ ծանր ու դժվար է այսօր։ Այսօր շատերին Սատանան կարողանում է կտրել Աստծուց։ Կտրել Աստծուց, ես այսպես եմ հասկանում։ Եթե մեկը կտրվում է երկինք նայելուց, կարդալուց, աղոթելուց, իրոջ հետ ապրելու այդ ցանկությունը սառում է մարդու մեջ, նա արդեն կտրված վիճակ ունի։ Եվ քանի հոգիների հետ է, ես արդեն զրուցում եմ ու տեսնում եմ, որ նույն վիճակն է, չորացել են, Քրիստոսի ներկայությունը չեն զգում, հանդիմանությունը չեն զգում, Քրիստոսի ձայնը չեն լսում, նրա քաղցության համը չեն առնում, և այսպես օր ընկղվում են նույն վիճակների մեջ։ Սիրելիներ, Հիսուսն ասեց այդ գոլ վիճակի վրայով, ասեց երանի, թե տաք լինեիք կամ պաղ լինեիք, բայց որ հիմա դու գաղչ եք, ձեզ իմ բերանից սխելու վրա եմ։ Սիրելի հարազատներ, սիրելի քույրեր և եղբայրներ, ես հավատացած եմ, հիմա մեր մեջ այս օնլայն պաշտանունքի ժամին անգամ երկար տարիների հոգիներ կան, որոնց մեջ միգուցե նաև կարծրություն կա, սառնություն կա, կարծես թե հիասթափված վիճակներ կան, բայց Տերը այսօր նորից մեզի սպասում ասիերներ, դառնալու իրան, իրա երեսը փնտրելու, եթե բաներ կա, զղջալում ենք, պիտի զղջանք, եթե խոստովանելու կա, մեր Տեր Աստծուն խոստովանենք, և բոլոր անօգտակար բաները մի կողմ դնելով ջանք գործադրենք Աստված պաշտությանը վարժվելու համար։ Ասում է, Աստված պաշտությանը ձեր անձերը վարժեցրեք, այսինքն Աստված պաշտությունը հենց այնպես մարդու մեջ չի ծնվում, չի մեծանում և տեղ չի գրավում։ Մարդը օրեոր, օրեոր, օրեոր իրա անձը վարժեցնում է,
որպեսզի ինքը կարողանա ամեն օրվա մեջ գոնե թեկուզ աշխատանքի ժամին, թեկուզ չգիտեմ ինչքան էլ զբաղված վիճակներ լինի, մի պա իր հայացքը նորից գցի տիրոջ վրա։ Ես ինձ իմ փորձությունից եմ ասում, սիրելիներ, եղել են դժվարություն, ծանրություն, չի եղել ժամանակ, բայց մի պա եմ աշխատանքի ժամին անգամ, երբ որ փնտրել եմ տիրոջը, ես տեսել եմ, որ ինքը իմ կողքին է, իմ հետ է։ Ես մի քանի րոպե իր հետ զրուցել եմ ու իմ վիճակը փոխվել է։ Շատ ժամանակ մեզ թվում է, չգիտեմ, թե ինչեր պետք է անենք, որ Տերը մեր հետ խոսա կամ ինքը իր երեսը մեզ պայծառացնի։ Կարծում եմ, որ տենց չի սիրելներ, որովհետև Տերը մեզի այնքան հարազատ է, այնքան բարեկամ է և այնքան մոտիկ է, որ մի պահ անգամ մեր հայացքը տենց, երբ որ հառում ենք ու փնտրում ենք տիրոջը, Տերը ինքը խոսում է մեր հետ, ինքը իր ներկայությունը ցույց է տալիս և մեր ներսի ճնշված վիճակը, ծանրացած վիճակը միանգամից փոխվում է։ Ինքը մեր Տեր Աստվածը շատ զորեղ Աստված է, դու գիտեք, ոչ թե միայն գաղափարապես գիտենք, որ մեր Աստվածը ինքը զորեղ Աստված է, ամեն բանի կարող Աստված է, այլ մեզանի չատերը ապացուցված են այդ բանի մեջ։ Իրանց կյանքում Աստված ապացուցել է, մեր կյանքում ինքը ապացուցել է այդ բանը, որ ինքը մեզի շատ հարազատ է և ինքը շատ մոտիկ է։ Թող տիրոջ ամնը փառավորվի, սիրելի քույրեր և եղբայրներ, մեր հետ եղբայրներ կան այսօր, որ իրանք էլ խոսքը կփոխանցեն, աղոտկի կհրավիրեն։ Ես հիմա կուզեմ, որ մենք գանք տիրոջ առջև, Մաթեոս ավետարան 15-րդ գլխից մի համար եմ ուզում կարդամ և կգանք տիրոջ առջև։ Այս ժողովուրդը միայն շրթունքներով զիսկ պատվե, բայց իրանց սիրտը հեռացած զատված է ինձ մե, ու պարապ տեղը զիսկը պաշտեն, մարդոց պատվիրած բաները իբրև վարդապետություն սովորեցնելով։ Արազատներ ջան, սիրելի քույր եղբայրներ ջան, այս համարը դիպուկ է, այս համարը ամեն մարդ կարող է իր կյանքում հանդիպել իր մեջ, իր հոգևոր կյանքի ընթացքի մեջ։ Հանկարծակի տեսնում ես, որ միտքդ փակվել է, տիրոջը չի փնտրում, սիրտդ փակվել է, տիրոջը չի փնտրում, կարծես թե ընկել ես մի այլ գաղափարների գիրկը և մարդկանց սովորեցրած վարդապետություններով ես գնում, կամ էլ դու ինքդ քեզ համար մի վարդապետություն ես ստեղծել, մի նոր ավետարան, և տենց դու ինքդ քեզի տենց, ոնց որ ասած, նարկոս տալով, քեզի հանգստացնելով, քո ցավերը զրկելով, դու ուզում ես առաջ գնաս։ Բայց Տերը սրտերն ու երիկամունքներ քննող Աստված է և ասում է, կեղծավորներ, աղեք մարգարեությունը հրավ ձեր վրա Եսային, այս ժողովուրդը միայն շրթունքներով զիսկ պատվե, բայց իրանց սիրտը հեռացած զատված է ինձանից և պարապ տեղը իմ անունը իրան չուրթերին կվերցնեն։ Սիրելիներ, ուրեմն եկեք մի պահ ինքնաքննություն անենք և տեսնենք, իրականում միգուցե պատճառը նա է, որ մեր սիրտը այսօր քարացել է, պատճառը նա է, որ կարծես աղոտք ենք անում և երկինքը ոնց որ թե փակ է, աղոթում ենք ու ոչ մի պատասխան չենք զգում, հենց աղոտքի ժամանակ տիրոջ քաղցությունը չենք վայելում, կարդում ենք, կարծես թե միտքներս փակ է և ոչ մի բան չենք կարողանում սովորել կամ մեր սրտերը չի ուրախանում Աստծո խոսքով, եկեք մի պահ տեսնենք, միգուցե այսօր միայն մեր շուրթերն են խոսում, բայց մեր սիրտը միգուցե զատված ու հեռացած է։
Ես ինչի համար եմ հենց սրա մասին խոսում եւ ինչի համար եմ ուզում որպեսի մենք այս բանի համար աղոթք բերենք Տիրոջը, որովհետեւ մենք ինքներս աշխատելով Աստծո այգու մեջ, այդ այգու մեջ մենք մեր ժողովրդի իրական վիճակը լավ ենք ճանաչում եւ ճանաչում ենք այսօր որտեղից է ընկնում ժողովուրդը, որտեղ է եկել, հասել ու էլ չի կարողանում առաջ գնալ։ Կարծես թե արգելքները, պատնեշները այնքան հզոր են, որ անանցանելի է թվում մարդուն։ Բայց դա այդպես չի, սիրելիներ։ Մեկ վայրկյան մեջ մարդու հավատքը կարա փոխվի, հայացքները կարան փոխվեն եւ մի անգամից այդ բոլոր արգելքները, այդ ծանրությունները, այդ ճնշումները մի անգամից քո վրայից հեռանան։ Եթե դու համաձայնվել ես այդ բանին, դա քո գործն է, բայց Աստված համաձայն չի դրան։ Աստված համաձայն չի, որ մենք ծանրացած գանք իր առջև, աղոտ կանենք եւ իր ներկայությունը չզգանք, աղոտ կանենք եւ անգամ չկարողանանք լսել, թե ինքը մեզ ինչ ա պատասխանում։ Կարդալ եւ միտք չառնել, քարոզ լսել, թե քո Սուրբ Հոգով լեցված քարոզներ լսել, բայց մեր վրա ազդեցություն չունենա։ Սրանք ծանր վիճակներ են, սրանք վերջի օրերի նշաններն են։ Դրա համար, սիրելիներ, այսօր է պետք արթնանալու, միգուցե վաղը ուշ կլինի մեզանից ամեն մեկի համար։ Երանի թե այն 10 կույսերից 5-երը, 5, որ հիմար կոչվեցին Տիրոջ կողմից, նրանք ավելի շուտ արթնացած լինեին, ավելի շուտ հասկացած լինեին իրանց պակասները եւ իրանք արդեն պատրաստված լինեին, երբ որ Փեսայի գալու ձայնը լսեին։ Թող Տերը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, այսօր սրա կարիքը շատերս ունենք։ Շատերը հոգսերով են ծանրացած, շատերը հիվանդություններով, շատերը ծանրացած են աշխատանքով, անհաջողություններով եւ տարբեր բաներով են ծանրացած։ Բայց այս ծանրությունը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, պետք է թողել Տիրոջ ոտքերի տակ։ Պետք է բերել ամբողջությամբ, թողել Քրիստոսի ոտքերի տակ։ Ինքը մեր հոգսերին հոգսակից կլինի։ Թող Տերը փառավորվի, եկեք աղոթքով գանք Տիրոջ առջև եւ եղբայրները կշարունակեն։ Փառք քեզ, երկնավոր Հայր, փառավորում ենք անունդ Սուրբ, գոհանում ենք այսօրվա համար, այս ժամի համար, որ այս հնարավորությունը դեռ շարունակվում է մեզ համար։ Միգուցե կգան օրեր, այս հնարավորությունն էլ մեր ձեռքից կվերցվի, բայց Տեր, մենք որտեղ էլ որ լինենք, թե Սամարիայում և թե Երուսաղեմում, որտեղ էլ ծնկի գանք դու այնտեղ ես, Տեր, քո համար միևնույնն է, երկրագունդը քո ոտքերվի տակ եղած մի պատվանդան է, դու ամեն մարդու այնքան մոտ ես, դու ամեն մարդու այնպես ես տեսնում ու լսում, որ չկա մի ուրիշ արարած, որ քեզ նման կարողանա տեսնել, լսել, մոտենալ և օգնել։ Դու ես մեր օգնությունը ամեն պարագաների մեջ։ Եթե մենք սխալվել ենք, թերացել ենք, շեղվել ենք, ներիր մեզ այսօր Տեր Աստված։ Տեր, մենք չենք ուզում քեզանից հեռու լինել, մենք չենք ուզում քեզ վշտացնել, երկնավոր Հայր, մենք չենք ուզում, Տեր, որպիսի դու մեր կողմից անարգվես կամ մեր կողմից վիրավորվես, արհամարվես, Տեր, մենք ուզում ենք, որպիսի ամեն բաների մեջ քեզի փառք բերենք, փառավորենք մեր հոգու խորքից, մեր սրտի խորքից, թող Տիրոջ անունը փառավորվի, ալելույա, սլավը Տիբյա, Աթյեց, դարագոյ, աղաչեմ հիմա այցելես ամեն մեկիս, բոլոր քույր եղբայրներիս,
որ հիմա այս գծի մեջ են եւ մեր հետ միասին աղոտք են անում։ Միաբանիր մեր սրտեր այս աղոտքի մեջ, Տեր, որպեսզի բժշկվենք։ Բժշկիր մեզի, Տեր, սիրենք իրար, հարգենք իրար, պատվենք իրար, բարձրացնենք իրար, Տեր Աստված, ինչպես դու արեցիր մեզ նման անարժաններին, դու բարձրացար խաչը անարգան կրելու, որպեսի մեզ բարձրացնես երկինք հավիտյան ապրելու, հավիտյան փառքի մեջ մեզ տանելու համար դու բարձրացար խաչն ու անարգանքը կրեցիր։ Երանի թե մենք հոգով հասկանանք այս ամեն բաները, երանի թե գնահատենք ու ամեն արածները, Տեր Աստված, բայց ներիր մեզի մենք մարդ ենք, բայց ներիր մեզի շատ ժամանակ կուրությունն ա մեզի պատում, մեր հոգիները ծանրանում են ու քարանում են, Տեր Աստված, հոգսերն ու դժվարությունները կույրացնում են մեզի, ողորմություն արա, սիրելի Հիսուս, ողորմություն արա, քո սերը չի դադարում մեր վրա, քո ձեռքը չի կարճանում մեզի համար, և քո հոգատարությունը անհոգության չի փոխվում, քո սերը ատելության չի փոխվում, անունդ փառավորվի։ Ես հենց հիմա վահելում եմ քո ներկայությունը, Տեր, սրտանց գոհանում եմ քեզանից, որ մինչև հիմա դու ինձի համբերել ես, Տեր, իմ քուր եղբայրներիս էլ տուր, որ վահելեն, թող վահելեն հենց այս ժամի մեջ քո քաղցրությունը, Տեր Աստված, բոլոր պատնեշները քանդողը դու ես, Տեր, բոլոր զբաղված մտքերը ազատագրողը դու ես, Տեր, բոլոր ծանրացած սրտերը մաքրողը դու ես, Տեր, մենք հիմա քեզ ենք կանչում, քեզանից ենք ողորմություն խնդրում, ուրիշ ում կանչենք, Տեր, ուրիշ ումից խնդրենք, Տեր, ուրիշ ում դուրը զարկենք, որ մեզի բացի և ողորմություն անի, Տեր, դու մեր կողքով այն ժամանակ անցար, որ մենք այրյան մեջ կոխաված էինք, Տեր, և դու ասեցիր ապրիր, հիմա մենք քո խոսքով ապրում ենք, Տեր, մենք հիմա վերակենդանացած մարդիկ ենք հարություն առած քո հետ միասին, Հիսուս ջան, տար մեզի քո ճանապարհներով, Տեր, ինչ կան էլ, որ մենք չենք ուզում գալ քո հետևից, ինչ կան էլ, որ այդ նեղ դուռը մեզի ցավոտա, որ մենք չենք ախորժում, բայց օգնիր մեզի դայա քո ճանապարհը, դու մեզ ասեցիր, որ մեր ճանապարհը պետք ա նեղ լինի, մեր դուռը պետք ա նեղ լինի, մեր կյանքը պետք ա նեղ լինի, Տեր Աստված, դու արդեն ասել ես, մենք համաձայնվել ենք, բայց խոստովանում ենք, որ դժվարանում ենք այդ ճանապարհների մեջ, Հիսուս ջան, մենք ինքներս մեզ մոռանում ենք, շատ ժամանակ քեզ ենք մոռանում, Հիսուս, ողորմություն արա մեզի, Տեր, ողորմություն արա, Տեր, թող քո լույսը ծագի մեր սրտերի մեջ, քո հավիտենական կյանքի ուրախությունը սփրի մեր սրտերի մեջ, սերը սփրի Սուրբ Հոգու ձեռքերով մեր սրտերի մեջ, երկնային օրեր ապրենք երկրի վրա, Տեր, ողորմյա, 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 և աստվածաշնչի սուրբերին մեզ նմանեցրու, Տեր, նմանեցրու մեր բոլոր եղբայրներին, որոնց կյանքը մենք կարդում ենք ու ճանաչում ենք, տեսնում ենք քո զորությունը նրանց մեջ, ինչպես բերեց հաղթություն, ողորմյա մեզի, Տեր, ողորմյա, մենք մարմին ենք խոտի ծաղիկի պես աճող ու չորացող, և շուտով պիտի չորանանք ու ես աշխարհից պոկվենք ու գնանք, Տեր, ո գերեզմանի մեջ քեզի, ով պիտի փառաբանի երկնավոր հայր, բացիր մեր աչքերը քո օրենքների մեջ հրաշքներ տեսնենք ու փառաբանենք քեզի, Տեր, օգնիր, որպեսզի խոսքի ծարավն ունենանք, Սուրբ Հոգու ջրերը թող բխեն մեր միջից, և Աստծո խոսքը թող կերակրի մեզի, Տեր Աստված, թող քո հոգին տարածվի մեր վրա, երկնավոր հայր, օրերը ծանր են, դժվար են, ներիր մեզի, դժվար ա այսօր, Տեր, ողորմյա մեզի, և դու ասեցիր, Հիսուս ջան, որ առանց քեզի ոչ մի բան անել չենք կարող, այո,
մենք ապացուցված ենք այդ խոսքի մեջ եւ այսօր համոզված ենք, որ առանց քեզի, առանց քո օգնության մենք ոչ մի բան անելու կարողություն չունենք։ Խղճա մեզ, Տեր Աստված, երեսդ ենք փնտրում Տեր, ներողություն ենք խնդրում Տեր, որ մեր անօգության պատճառով շատ ժամանակ քո երեսի պայծառությունը խավարելա մեր համար, որ փնտրում ենք ու չենք գտնում քեզի, ողորմություն արա, սիրելի Հիսուս, մեր Տեր ու Փրկիչ, մեր սիրելի եղբայր, փառք քեզի Տեր, փառք քեզի։ Ես հավատում եմ, որ հենց հիմա բժշկություններ ալինում, հենց հիմա շատերը իրանց սրտերը կարող են բացել քո առջևը Տեր, ողորմյա, ողորմյա, հֆիր մեզի, թող քո հոգին գործի, օտար հոգիները թող հեռանան մեզանից, խավար ուժերն ու նրանց ստությունները թող հեռանան մեզանից, մենք ազատ լինենք Տեր, եւ միայն ու միայն քո երեսը փնտրելու ցանկությունը գա մեր մեջ, Տեր Աստված, սիրելի Հիսուս, այսօր այս ժամը բերում ենք Սուրբ ձեռքերիդ մեջ, խնդրում եմ, օրհնես եղբայրներիս, նրանց խոսքը, աղոթքը թող հենց այնպես չլինի այսօրվա պաշտամունքը Տեր, հենց այնպես մարդկային ժողով չլինի, մենք հայր քո որդու Հիսուսի անունով ենք հավաքվել եւ քեզ ենք դիմում այսօր, եւ քեզ ենք ուզում Հիսուս, ուզում ենք միայն առաջինը քեզ ունենալ, դրանից հետո դու ամեն բաները մեզի կտաս, փառք քեզի Տեր, օգնական եղիր, որպեսզի շուրթերով քեզի պաշտողներ չլինենք, ես այի մարգարեությունը թող մեր կյանքում չկատարվի Տեր, մենք ուզում ենք հոգով եւ ճշմարտությունով հորը պաշտել, Հիսուս ջան, թող քո խոսքը կատարվի, ինչպես ամարացի կնոջն ասեց, իր թող դա կատարվի, ես այ մարգարեությունը թող չկատարվի մեր կյանքում, օգնական եղիր մեզի, թող փառավորվի սուրբ ու պատվական անունդ, գոհանում եմ քեզանից, փառք քեզ, պատիվ քեզ, գոյություն քեզ, հայր, որդի եւ սուրբ հոգի, ալելույա, ամեն։ Ով հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը դգա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր ալ մեզի տուր, եւ մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտականներին, ու մեզ փորձյան մի տանիր, հապաչարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունն ու փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ, ես տեսնում եմ, որ հոգու դաշտը պարզա, ազատա և ամեն մեկիս հասանելի է, ինչքան որ եղբայրները կխոսեն, դուք աղոտքի մեջ եղեք, սիրելիներ, աղոտքի ժամանակ բոլոր խանգարող հանգամանքներն ու մտքերը, խավարի ներգործությունները, ամեն բան մաքրվում է և զուլալ Աստծու խոսքի ջրերն է գալի մեր վրա, աղոտքի մեջ եղեք խոսքի ժամանակ, սիրելիներ, թող Տերը փառավորվի։ Հիմա մենք խնդրենք մեր Բերջ եղբորը եւ ինքը մի երգ առաջնորդի մեզի։ Խաղաղություն Բերջ եղբայր։ Խաղաղություն Աշոտ եղբայր։ Տերօրդի, մի քիչ լավ չի լսվում Բերջ ջան, կարող ա կարողանաս մի քիչ բարձրացնես։ Հիմա։ Հիմա լավ ա լսվում։ Մի քիչ, եթե կարաս, մի քիչ էլ բարձրացա, եթե չէ, ոչինչ, լավ ա։ Մի քիչ էլ։ Երգենք 369 համարի երգը, 369-ը։ Տեր օրհնի, լավ ա։
Jesus, der Jesus, aber du mein
դեր օրտնի վերջեղբորը սիրներ դենց գծերը բլոկ ընգան մի պահ կներեք, բայց Փառքաստուն նորից միացավ։ Սա նշանա, որ օրտնություն կա, սա նշանա, որ տիրոջ ներկայությունը կա, դեր օրտնի, մենք չենք վհատվում, չենք նեղվում, մենք տիրոջ երեսն ենք փնտրում, դեր օրտնի։ Հիմա մեր հետ մեր Մեսրոբ եղբայրն է Բարսելոնայից, խնդրենք, որ Մեսրոբ եղբայրը, խաղաղություն Մեսրոբ եղբայր, խաղաղություն աշտախպեր, դեր օրտնի, ձենք լսում, հա, Աստված օրտնի, խաղաղություն քույրեր եղբայրներ ջան, թող Տերը փառավորվի, իրականում սիրելիներ, Աստված ամեն բանը մեր մոտ եւ բոլոր տեղերում համոզված եմ եւ ես մեր մոտի պահով եմ ասում, որ զգուշացնում եմ մի քանի անգամներ։ Անկեղծ որ ասեմ, այսօր ես նույն համարն էի կարդում հայտնության մեջ, որ Տերն ասում է, գիտեմ ձեր գործերը, ոչ տաքեք, ոչ սառը։ Այսօր սատանի գործն է, որ ինքը այդ սառը վիճակից դուրս են եկել, բայց չի թողում, որ հասնենք, ինչ որ հոգսերով չի թողում, որ մարդիկ հասնեն տաք վիճակի, որ պատճառաբանությունները մենք դրա մեջ գտնում ենք։ Ժամանակ մյուս եղբայրը դրա մասին խոսած, ես կուզեմ մի քիչ ներքևից 17 խոսքից, որովհետև ասում ես, թե ես հարուստ եմ եւ մեծացա եւ ոչ բանի կարոտ չեմ, բայց չգիտես, թե դու թշվառ ես եւ ողորմելի եւ աղքատ եւ կույր եւ մերկ։ Սիրելիներ, ոնց է մարդը հայտնվում այս վիճակի մեջ, ոնց է հայտնվում այս վիճակի մեջ, որ Լավոդիկեի եկեղեցուն Տերն ասում է, որ քեզ թվում է տենց, բայց դու խեղճ ես եւ աղքատ։ Եվ կարդում եի Մատթեոս Ավետարան 5-րդ գլխում, հենց 3-րդ խոսքից, Երանի հոգով աղքատներին, որ նրանցն է երկնքի թագավորությունը, միտեղ ասում է, որ Երանի հոգով աղքատներին, ստեղ ասում է, որ ձեզ թվում է, որ դուք հարուստ եք, բայց չգիտեք, որ աղքատ եք։ Ձերներ, ովքեր են հոգով աղքատները, Հակոբոսը 2:5-ում գրում է, Աստված ընտրեց այս աշխարհի աղքատներին, որ հարուստ են հավատքով։ Սիրելի քույրս, եղբայրս, եթե դու ջանում ես, ջանք ես անում, որպեսզի հարուստանաս հավատքով, դա քեզ տանում է հոգու աղքատության ու փափագքու կերակուրը, սոված մարդը ինչի կարիք ունի, սոված մարդու կարիքը իր ծառավը, իր մի կտոր հաց ապագելն է։ Եթե ջանում ենք, որ հարուստ լինենք հավատքով, դա մեր կոմն է և մենք պետք է ոչ թե ինչ-որ տկարություններով հասնենք այն վիճակի, որ Տերն ասի, որ գաղճ վիճակի մեջ եք։ Այո, եղբայրն ասեց, որ Երանի այդ քույրիկները օր առաջ սթափվեին, օր առաջ հասկանային, որ իրանք տակ չեն, տիրոջը հաճելի չեն։ Ձերներ, այս ամեն բանի մեջ ես հին ուխտից մի համար մի տեղից մեջ վերում կանեմ, որ ոնց է լինում, որ մարդը աղքատանում է և հավատքը պակասում է, ինչն է զուտ պատճառը։ Ես հին ուխտից ուղակի զուգահեռներ կանեմ, որ ինչ պատճառը ովքեր են, միթե Աստված չի ուզում, որ դու զորանաս, ես զորանամ, միթե Աստված ինչ որ էլ պակաս բան կա մեր համար, որ մենք չենք կարում հավատքով հարուստանանք, եւ ոչ որ Աստված մեզ կանչելա, մենք աշխարհի մեջ գուցե անտեսված մարդիկ ենք եղել, գուցե չգիտեմ, մեզանից հարուստ, մեզանից գեղեցիկ կրթված մարդիկ են եղել, բայց մեզ Աստված կանչելա, որպեսզի մենք ջանանք ավելի հարուստանանք եւ հոգով աղքատանանք, անկ տիրոջը մեր փափագը լինի Տերը։ Բայց ինչա պատճառը լինում, ես սիրելիներ, ես համարները, որ կկարդամ ուղակի զուգահեռներ անելու համար, դատավորած 6-րդ գլխից կկարդամ, ինչն էր լավ պատճառը, որ Աստված թույլ տվեց, որ Իսրայել ժողովուրդը աղքատանան, եւ տենց առանցին համարներ կկարդամ, եւ ժամանակը շատ չեմ վատնի, որպեսզի մենք միտք առնենք, թե հավատացյալ մարդը ոնց կարա հավատքով աղքատանա, ինչերով կարա աղքատանա, պատճառը ինչ կարա լինի։ Եվ Իսրայել ժողովրդի պատճառը որն էր, որ Աստված թույլ տվեց իրանց, որ չարչարվեն, եւ գրված է, Իսրայելի որդիքը տիրոջ առաջը չարություն արեցին, եւ Տերը նրանց 7 տարի մադյանացիների ձեռքը մատնեց։ Սիրելիներ, Աստված չէր
հանում եկել Իսրայել ժողովրդին, որ մադյանացիների ձեռքը հանձներ, փղշտացիների ձեռքը, բայց գրում է Իսրայելի որդիները տիրոջ առաջին չարություն արեցին։ Այսօր մենք վերանայենք մեր գործերը, մի գուցե մենք սխալներ են գործում, ես տենց ավելի խիստ չասեմ, գուցե թերություններ են գործում, դրա համար ինչ որ բաների մեջ Աստված թույլ է տալի, որ հայտնվենք։ Եվ շարունակության մեջ ինչի վրա ուշադրությունս դարձրի երրորդ խոսքում, եւ երբ որ իսրայելացիները սերմ էին ցանում, մադյանացիները նրանց վրա էին գալիս, եւ ամաղեկացիները եւ արևելքի բնակիչներն էլ եւ նրանց վրա գալիս էին, եւ նրանց դեմ բանակ կազմելով փչացնում էին գետնի բերքը, սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր ինչ կարա պատճառը լինի, որ քո հավատքը, որ դու հարուստ ես, ունես հավատք, քո հավատքով կարում ես քայլեր անես եւ ինչ որ բաներից ազատվես ու գալիս ա մի պա, որ քո ունեցած այդ բերքը ու փչանում ա, սիրելիներ, հակառակորդին, եթե մենք անհնազանդություն ենք գործում տիրոջ առաջ, ինչ որ սխալներ եւ թերություններ եւ մեղքեր Աստված թույլ է տալի, որ այդ քո պտուղին, քո բերքին նեղություն լինի։ Եւ 6-րդ խոսքում ասում է, եւ Իսրայելը մադյանացիների պատճառով շատ աղքատացավ, մադյանացիների պատճառով։ Այսօր սիրելիներ, մենք հակառակորդի այս աշխարհի պատճառով ինչքան շատ ենք աղքատանում, իհարկե ոչ բոլորը, այն մարդիկ, որ անհնազանդություն են գործում տիրոջ առաջ, եւ Աստված թույլ է տալի, այսինքն ինքնա իր աղքատության պատճառը լինում, եւ Աստված թույլ տվեց, որ մադյանացիները գան եւ ոչ թե սպանեին, այս դեպքում գրում է, որ նրանց բերքն էին փչացնում, այսինքն աղքատացնում էին նրանց, եւ մադյանացիները շատ աղքատացրին Իսրայել ժողովրդին։ Եվ շարունակությունում 7-րդ խոսքում, եւ Իսրայելի որդիքը տիրոջը աղակեցին, եւ եկան տիրոջ առաջ, եւ զգացին, որ շատ են աղքատանում, գնում են դեպի Սով, եւ պետք էր իրանցը սթափվել եւ գալ տիրոջ առաջ, եւ երբ որ Իսրայելի որդիքը տիրոջը աղակեցին մադյանացիների պատճառով, Տերը Իսրայելի որդկանց համար մեկ մարգարե ուղարկեց, եւ նա ասեց նրանց, Իսրայելի Տեր Աստվածն այսպես է ասում, ես ձեզ Եգիպտոսից հանեցի, ձեր ծառայության տանիցը դուրս բերի եւ ազատեցի ձեզ Եգիպտոսի ձեռքիցը եւ բոլոր ձեր նեղություն տվողների ձեռքիցը եւ նրանց ձեզ առաջի ձեր առաջից քշեցի եւ նրանց երկիրը ձեզ տվի եւ ձեզ ասեցի ես եմ Եհովան ձեր Աստվածը, մի վախենակ ոչ մեկից, ամորացիներից, որոնց երկրումը դուք բնակվում եք, բայց դու իմ խոսքին չլսեցի։ Սիրելիներ, այսօր Աստված մեզ ավետարանը, որ մենք կարդում ենք, ստեղ ասում է մի ժողովրդի, որին որ Աստված իր հրաշքով հանել էր, չի ասում են մարդկանց, գուցե ես չգիտեմ, եղել են իսրայելացի ժողովուրդ, որ դուրս չեն եկել կամ ինչ որ նշում են մարդկանց, որոնց կյանքում Աստված իր հրաշքը գործել է, որոնց Աստված ընտրել է եւ ազատել է եւ պատվիրել է, մի վախեցեք, որ ես իրանց այդ գերությունից քեզ ազատել եմ։ Այսօր ինչ ունենք մենք վախենալու կամ ինչն է մեզ կապում, որ գնանք աղքատության, ինչն ա մեզ թույլ տալի, ինչով ենք տարված, ինչով ենք վախեցած, եւ Տերն ասում է, որ իմ խոսքին չլսեցիք, դրա համար գնացիք հասակ աղքատության։ Եվ ցիելներ, շարունակությունը նորից 25 համարից կուզեմ կարդամ, երբ որ հեշտագը հայտնվում է Գեդեոնին, ինչ ասում, եւ այս պատճառներից մեկը հիմի կգտնենք, որ մենք մեր մեջը նայենք, գուցե կան այս վիճակները, դրանք պետք է քանդել եւ նորը կառուցել։ 25 խոսքում ինչ ասում, եւ այն գիշերը Տերը նրան երևաց, նրան ասեց, «Առ քո հոր զվարակը եւ 7 տարեկան երկրորդ զվարակը եւ քո հոր ունեցած բաղի սեղանը քանդիր»։ Տերը ուշադրությունն է ուղղում, որ քանդի հորդ ունեցած բաղի սեղանը, որի վրա կուրքերը մատուցվե, որով դու բարկացրել եք տիրոջը, բաղի սեղանը քանդիր եւ նրա վրա աստորավտը կտրիր եւ աստորավտը սիրելներ, ես տենց նայեցի, ուրեմն փայտից սարքած ինչ որ կուրքեր էր ու դրա վրա քանդակներ կար, ինչ որ փակագծերի մեջ ասած իրանց պաշտած աստվածների բաներ կար դրա վրա, այդ ասում է Տերն, ասում է, որ նրա վրա աստորավտը կտրի եւ քո Տեր Աստծո համար մի սեղան շինիր այս ապարաշ քարի գլխին կարգով, եւ երկրորդ զվարակն առ եւ քո կոտրած աստորավտի փայտերովը ողջակես արա։ Այսինքն ծերներ, ասում են նոր կառուցի, նորից կարդամ ես համարը, եւ քո Տեր Աստծո համար մի սեղան շինիր, վերևում ասեց, որ քանդի քո հոր ունեցած այդ կուրքի այդ բանը, սեղանը, զոհի սեղանը, եւ այդ
աստարովտը, աստարովտի հետ կտորները այրի սեղանի վրա եւ տիրոջ համար ողջակեզներ արա։ Սիրելներ, մենք այսօր իրականում ժամանակնա որ վերանայենք, եթե ինչ որ օտար բաներ կա մեր մեջ, Տերը այսօր եղբայրների միջոցով նույն թեմայի շուրջ անգամներ ուշադրությունները սուղում է։ Վերանայի քո վիճակը, ի՞նչն է պատճառը, որ դու աղտանում ես, ի՞նչն է պատճառը, որ աղոթում ես ու կարտում ես, բայց կարծես առաջ չես գնում։ Մի հատ նայի քո սրտի մեջ, գուցե Աստծո խոսքը չես պահում։ Տերը կարդացին 10-րդ խոսքում, եւ Տերն ասում է, բայց դուք իմ խոսքին չլսեցիք։ Սիրելի քույրս, եղբայրս, այսօր մենք անկեղծ լինենք, հակառակորդի ցանկությունն է ոչ թե սկիզբը, այն ոնց որ սկսել ենք, եւ ավետարանում Պողոս Առաքյալն ասում է, հոգով սկսեցիք, մարմնով կվերջացնեք, շարունակեք, հիմի սատանային հետաքրքիր չի ոնց է սկսել, ստեղ իրան հետաքրքիրա, որ ես վերջի ընթացքում բերի հասցնի մի խառը վիճակի, հիվանդությունը մի կողմից, ֆինանսական խնդիրը, աշխատանքը եւ այս խնդիրները մի կողմից բերի հասցնի մի վիճակի, որ մարդը ծանրանա դրանց մեջ եւ Աստծո խոսքի չեղվի։ Աստծո խոսքից ճշմարտությունից չեղվեցիր, կհայտնվես մի աղքատ վիճակի, եւ հակառակորդի գործը, սիրելիներ, բայց չէ որ Հիսուսը հարուստ էր, գրվածա որ նա հարուստ էր, ինքը աղքատացավ, որ իր հարստությունով մենք հարուստանանք, իր աղքատությունով, ինքը իր հարստությունը մեզ տվեց խաչի մահով, այսօր ինչ նա ավելի թանկ, որ չենք լսում Աստծո խոսքին, եւ Աստված էլ թույլ է տալի, որ հակառակորդը գալիս է, շատ անգամներ մտածում ենք, դե առողջ ենք, Փառք Աստծո ընտանիքի մեջ տենց դեպքեր չի պատահել, բայց ես համարի երբ որ նայում ենք, երբ որ մադյանացիները գալիս էին իրանց բերքն էին ոտնակող անում, ամբողջ բերքը ոտնակող էին անում, որպեսի աղքատանան, քեզ կթվա որ այո առողջ եմ, աշխատանքը կա, բայց երբ որ նայում ես Աստծո խոսքի չեղվել ես, Աստված թույլ է տալի, որ քո հոգևոր, քո ունեցած հավատքը գալիս է դեպի աղքատության, եւ Տերը ասում է, որ քանդի քո մեջ ինչ որ կուրքեր կա, ինչ որ զոհեր մատուցանել ես, ինչ որ ես որ նայում եի այդ ուղակի հետաքրքիր էր, ինչ էր նշանակում այդ աստարովթը, տենց վերջը տարբեր քանդակներով փայտել էր, եւ Տերն ասում է, ինչքան գեղեցիկ կառույցներ որ ունես, քեզ թվացել է որ դա աշտամունք է եւ տիրոջը հաճելի է, դրանք քանդի հենց դրանցով, հենց այդ փայտերով ողջակեզ արա եւ տիրոջը զոհ մատուցանի։ Ես չեմ ուզի շարունակությունը, 6-րդ գլուխը դատավորած գլխի, որ կարդաք սիրելի քույրեր, եղբայրներ, ավելի պարզ գլնի, եւ կուզեմ որ կարդանք եւ աղոթենք։ Ես այս գլուխը մի քանի անգամ իրականում նայեցի, եւ ինչքան Փառք տանք տիրոջը, որ նորից ուշադրությունը դարձնում է վերանայի քո վիճակը, որովհետեւ վերջին օրերն է, ծանրության օրեր գքա, եւ այս կյանքի դժվարությունները, հոգսերը, ընտանյական թղթաբանության, ընտանիքի մեջ անախորժություններ, հիվանդություններ, բայց վերանայի, որ տիրոջ խոսքից հեռացար, հիվանդությունը չի բուժվի։ Եթե կա բուժում, հիվանդության, եթե կա խնդիրը լուծվելու, Աստծո խոսքը ամուր բռնելու միջոցով կա։ Աստծո խոսքից հեռու գնալով մենք չենք կարա ոչ մի բանի հասնենք, միայն ու միայն կաղքատանանք եւ կգնանք կհասնենք հակառակորդի փափագած, հակառակորդի ուզած են վայրը։ Թող Տերը օգնի, սիրելներ, կուզեմ որ աղոթքով գանք տիրոջ առաջ եւ վերանայենք մեր վիճակները, նայենք թե ինչեր ենք, ինչու մենք անհնազանդ դեղե, ինչ զոհեր են կարեւոր տիրոջը հաճելի չի եղե, ինչ սխալներ են գործե, ինչ մեղքեր են գործե, քանդենք դրան, Տերն ասում է ժամանակ ունես, դու քանդի եւ նորը կառուցի եւ այդ ինչ սխալներդ բեր տիրոջ առաջ, այրի սեղանի վրա, այդի սեղանի վրա տիրոջ Ալյան առաջ բեր, Տեր, ուզում եմ որ այս քաղցր բաները որ իմ համար եղել է, այս թանկ բաները որ իմ համար եղել է, ուզում եմ որ բերեմ այս զոհ սեղանի վրա այրես, որպիսի քո համար հաճելի պատարակ լինի իմ հոգևոր կյանքը։ Տո Տերը օրհնի, կուզեմ աղոթքով գանք տիրոջ առաջ եւ եղբայրները կշարունակեն։ Տերը օրհնի։ Ողորմած Հայր, հառավոր Տեր, շնորհակալ ենք քեզանից Հայրս, շնորհակալ եմ, որ դու նորից ամեն անգամ եղբայրներիս միջոցով խոսում ես եւ հիշացնում ես, որ մենք խոսքիցը չեղվում ենք, շատ անգամներ մենք խոսքը մի կողմ ենք դնում, շատ անգամներ մենք մեր սխալների պատճառով հասնում ենք մի աղքատության վիճակ, հասնում ա մի վիճակ, որ մարդը չի կարում երկինք նայի, արարիչ Աստծուն փառաբանի եւ գոհանա, մեր թույլ տված սխալների արդյունքն ա, մեր սխալ
գործերնա, որ մենք արել ենք, որ մեզ թվացելա, որ ճիշտ հոգևոր վիճակի մեջ ենք, բայց այսօր Տերն ուզում է, որ մենք մեր ուշադրությունը դարձնենք եւ քանդենք այն կառույցները, որը որ Սուրբ Հոգով չի կառուցվել, քանդենք մեր մեջ այն ամեն օտար բաները, որը որ Տիրոջ օրհնություններով չի, որը որ Տիրոջը հաճելի չի, անկախ նրանից դա ինչքան թանկ է մեր համար, անկախ նրանից դա ինչ արժի եւ ինչի ենք, ինչի ա դա տանում, եթե արգելքա քանդենք Տիրոջ ոտքերի առաջ, Տեր ողորմություն արա ուշ դուր մեզ, զորացրա մեզ, որ նայենք մեր ներսի հոգու աշխարը, տեսնենք, որ որտեղ ենք շեղվում քո խոսքից, ինչ պատճառներով ենք հասնում աղքատության վիճակի եւ գանք Տեր լցվենք հավատքով, որպեսզի հասկանանք քո քաղցրությունը, ճաշակենք քո քաղցրությունը եւ դու մեզ օրհնես եւ Երանի 10, որ Երանի ձեզ, որ դու աղքատեք հոգով եւ մենք երբ որ հարուստանանք հավատքով, կմոտիկանանք քեզ, մեր փափակը կլինի քո հետ միանալը, քո քաղցրությունը վայելելը եւ դու մեզ երանելիների շարքում կդնես, օրհնի իմ ամեն քրոշն ու եղբայրը, այսօր խոսա եղբայրների շուրթերով, մնացած այն ամեն ինչի համար, որ դու ուզում ես զգուշացնես, այո մենք ընդունում ենք, որ ոչ մի պարապ խոսք չի ինչում, ամեն խոսքը, որ լսում ենք այսօր մեր վիճակների համար, այսօր ամենքս վերցնենք, նայենք այս խոսքը ինչի համար եղավ, օրհնի մեզ, որ լսելու ականջ ունենանք, բացի մեր ականջները, օրհնի եղբայրներիս խոսքը, աղոթքը քույրերիս օրհնի եւ զորացրա Տեր ջան, այո Իսպանիայի բոլոր տարածքները խոստովանում ենք, որ շատ անգամներ սայթակում ենք Տեր, շատ անգամներ սխալներ են գործում մեր մարդկային մտքերին տրված, մարդկային մեր բնությունը, մեր հին բնությունը թույլ ենք տալի, որ նորից գլուխ բարձացնի եւ սայթակում ենք եւ շատ պարտություններ ենք ունենում, Տեր օգնի մեզ, որ ոտքի կանգնենք, գանք քո առաջ եւ քո Սուրբ Արյունով, նորից մաքրվենք, նորից սրբնանք, Տեր ողորմություն գտնենք քեզանից եւ դու պատրաստ ես անելու, ուզում ես, որ միայն զղջանք, դարձի գանք եւ գանք ու ոտքերի առաջ, օրհնություն եմ խնդրում հետագա ընթացքի համար, մեծարվես ու փառավորվես, որին արժան ես, Հայր որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Տեր օրհնի մեզ ով եղբայր, հիմա մենք խնդրենք մեր Բերջ եղբորը, թող ինքը մի երկ առաջնորդի մեզի եւ նորից եղբայրները կշարունակեն։ Երկենք 366 համարի երգը, 366. Սպասում ենք քեզ Հիսուս մեր Տեր, հավատում ենք շուտով կգա ստանելու մեզ, ավերջության մեջ կտեսնենք երեսը քո, ու կորտենք քեզ, կմեծարենք Աստծո հոգով, Մարանաթա, Մարանաթա, ով սաննաներ Աստծո գարին, արի Հիսուս, արի փրկիչ, արի մեր Տեր, ուրախությամբ հոգու սիրով սպասում ենք քեզ, Մարանաթա, Մարանաթա, ով սաննաներ Աստծո գարին, արի Հիսուս, արի փրկիչ, արի մեր Տեր, ուրախությամբ հոգու սիրով սպասում ենք քեզ, պատրաստ ես արդարված Սուրբ զարդերով, քո զորությամբ սպասում է քեզ Սուրբ հանդերձով, կատարվել են Սուրբ խոսքերդ այս աշխարհում, արի Հիսուս, կորսվել ենք քեզ ենք սպասում, Մարանաթա, Մարանաթա, ով սաննաներ Աստծո գարին, արի Հիսուս, արի փրկիչ, արի մեր Տեր, ուրախությամբ
հոգ ու սիրով սպասում ենք ես Մարանաթա, Մարանաթա Ով սաննաներ աստծո գարին Արի Հիսուս, արի փրկիչ, արի մեր տեր Ուրախությամբ հոգ ու սիրով սպասում ենք ես Աստվածով Դեդը շատ օրհնի Բեր Ջեխբայրջան, աստված էլ ավելի շնորհքդ ավելացնի։ Սիրելիներ, ուրեմն հիմա մեր հետ միացած է մեր Բրե Ջեխբոր հետ Նորի Ջեխբայրը Բորդոյից։ Մի կարճ Ջեխբայրը իր բարևներն ու սրտի խոսքը կփոխանցի եւ աղոթքի կհրավիրի։ Խաղաղություն Նորի Ջեխբայրջան։ Խաղաղություն ձեզ, խաղաղություն Աշոտ Ջեխբայրջան։ Դեր օրհնի, ձեզ են Ջեխբայրջան։ Աստված օրհնի բոլորին սիրելիներ։ Աստծո խոսքը աշխարհի որ ծայրում էլ որ լինի, պետքա շարժի մարդկանց սրտերը, նրանց ովքեր որ իրենց սիրտը տվել են Աստծուն։ Թող Տիրոջ անունը փառավորվի, որ մեզ համար սահման չկա, Աստծու ճանաչողության մեջ եղողների համար սահման ու տարածություն չկա, որ որտեղ էլ որ լինեն ճշմարտության մեջ ապրելու համար պետքա տրվեն Աստծուն։ Այսօր մեր կյանքը Քրիստոս է, սիրելիներ։ Փառավորվիր անունը, որ մենք ոչ մի բան չենք արել, մեր կյանքում ոչ մի լավ բան չենք արել, որ արժան լինենք Աստծո որդի կոչվելու, բայց մենք ունենք այդ կոչումը, եթե մնանք սիրո եւ խաղաղության մեջ, սիրելիներ։ Ես ուրախ եմ, որ այսօր մեր եղբայրները Իսպանիայից մեզ հետ մենք մասնակից ենք լինում այդ պաշտամունքին։ Ուրախ եմ, որ Աստծո ժողովուրդը ամենտեղ նույնն է, ամենտեղ նույն հոգով են շարժվում, նույն հոգու առաջնորդությունն է բոլորիս մեջ, սիրելիներ։ Երկիր մոլորակը մի մոլեկուլի չափ է Աստծո զորության առաջ, եւ դրա մեջ պատկերացեք մարդու չափը, մարդու ֆիզիկական չափը ինչքան ոչնչություն է, բայց մեզ համար Տերը հոգս արել, սիրելիներ, եւ գոհանանք Տիրոջից այդ անսահման սիրո եւ ողորմության համար, որ իրոք մենք ոչինչ ենք եղել, մենք ոչինչ ենք Աստծո մեծության առաջ, բայց ինքը ծառի տերևից անգամ տեղյակ առավել եւս իր հոգիով զորացած քույր եղբայրներին ինչքան ինքը բարություն արել, ինչքան ինքը ողորմություն արել մեզի իր միածինը տալով, իր միածին ծոցից ելածին տալով, որ ով որ իրան հավատա չկորսվի, ապա հավիտենական կյանքը ժառանգի։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ես կուզեմ աղոթքի գանք, թող ես մեր հավակույտը լինի հոգիների զորության համար, թող լինի մեր էլ ավելի գոտե պնդվելու համար, թող Աստված մեր մտքերը միշտ իր խոսքով առաջ տանի, մեր մարդկայինը թող խափանվի, Աստվածայինը թող մեր մեջ հաստատվի, սիրելիներ։ Աղոթք անենք, որ Աստված ես նեղության ժամանակների մեջ մեզի հավատարիմ պահի, սիրելի Աստծո ժողովուրդ։ Նորի Ջեխբայրջան, խնդրեմ, որ աղոթքի մեջ նաև Բեր Ջեխբորը հիշենք եւ բոլոր են երիտասարդներին, ովքեր որ երիտասարդ քուր եղբայրներին, ովքեր որ իրանց սիրտը տավել են Աստծուն ծառայելու, աղոթքի մեջ իրանց էլ հիշենք, Տեր օրհնի աղբերս։ Փառավորվի անունը Հայդներ, Տիեզերքի արարիչ մեր Աստված բարեկութով ողորմած, փառք քեզ, փառք քեզ, որ դու մեզ ընտրեցիր Տերի Աստված եւ քո անունը դրեցիր մեզ վրա, որ մենք քրիստոնյա կոչվենք, որ աշխարհը քեզ չի ճանաչում Տերի Աստված, բայց ով որ ճանաչեց քեզ, ով որ Տերի Աստված քեզ ընդունեց, դու իրան իրավունք տվեց իր Աստծո որդիներ լինելու Տեր, ոչ արյան արյունից էր, ոչ մարմնից էր, ապա քո կամքից էր, անունդ փառավորվի այս ամենի մեջ, Տեր Աստված, մենք ուրախ ենք, որ աշխարհի ծայրերից ծայր Տեր Աստված քո խոսքը նույնն է, եղբայրների զորացրել ավելի լսու սիրով, իմաստությունով, խոսքի լեցունությունով, որ ամենտեղ Տեր քո հոգին գործի, զորացնի եղբայրությանը, զորացնի քույրերիս Տեր, ովքեր խոնարհվում են քո խոսքի առաջ, մեծանում են Տերի Աստված, մեծանում են քո անունը, դու արժան ես առնելու փառքը պատիվը Տեր։ Հիշյալ եղբայրների համար, Տերի Աստված, մեր եղբոր համար եմ խնդրում, որ ասեց եւ Աշոտ եղբայրը եւ բոլոր երիտասարդների համար, ում որ դու կանչել ես Տեր, հաստատել ես քո խոսքի մեջ, անունդ փառավորվի, եւ չգիտեմ ովքեր ուխտի մեջ են, արդեն մտած, ովքեր որ Տեր Աստված այդ ճանապարհին են
դու առաջնորդես, որ իրանք աշխարհը աղբ համարեն Տեր, որ իմանա, որ երիտասարդությունն էլ է, ու այն ամեն բան կանցնի, բայց քեզ հավատացողը հավիտյան պիտի ապրի, անունդ փառավորվի։ Գոհանում են քեզանից այսօրվա մկրտության համար, որ Սևանու մկրտություն եղավ, երիտասարդերից շատեր իրան սրտերը տվեցին քեզի, անունդ մեծարվի, փառավորվի, հայր մեր։ Գոհանում ենք այս ամեն առողջ վիճակի համար, այս ամեն հնարավորությունների համար, դու էլ ավելի զորացրես եղբայրներին, փառավորվես, մեծարվես, հայր որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ամեն, Տեր որդի, նորի եղբայր ջան, երբ որ գնաց մեր Բորդոյի բոլոր քուր եղբայրներին, սիրով կբարևես։ Տեր որդի, երբ որ գնամ, Տեր որդի։ Տեր օրհնի, հիմա կխնդրենք, որ մեր բերջեղբայրը նորից մի երգ առաջնորդի և կշարունակենք։ Երգենք 532 համարի երգը, 532. Կեզ մոտ պայծար մի օր ու դղրություն չթաղցրի, ասեցի Տեր ընդունիր ինձ և դու ձեռք մեկնեցիր։ Կեզ հետ եմ ես միշտ ապահով, թե փոթորիկ թե ձյուն, և միշտ ուրախ ես լինում, երբ իմ կողքին ես դու։ Հագում եմ քեզ տեսնել, Հիսուս, ո Հիսուս, ընդ միշտ քեզ հետ ուզեմ լինել, Հիսուս, ո Հիսուս, հապագում եմ քեզ տեսնել, Հիսուս, ո Հիսուս, ընդ միշտ քեզ հետ ուզեմ լինել։ Նորից անցավ ահա մեկ օր, ինչպես օրերը բոլոր, դղրությամբ ես լեցվեցի առանց Տեր Հիսուսի։ Քեզ հետ եմ ես միշտ ապահով, թե փոթորիկ թե ձյուն, և միշտ ուրախ եմ ես լինում, երբ իմ կողքին ես դու։ Հիսուս, ո հապագում եմ քեզ տեսնել, Հիսուս, ո Հիսուս, ընդ միշտ քեզ հետ ուզեմ լինել, Հիսուս, ո Հիսուս, հապագում եմ քեզ տեսնել, Հիսուս, ո Հիսուս, ընդ միշտ քեզ հետ ուզեմ լինել։ Չեմ մոռանա սերդ երբեք, և քո կանված ձեռքերը, ու քո արյունը տվեց փրկության տանջանքից,
կգա նորից եւ կտեսնեմ ես այնտեղ իմ Քրիստոսի դեր փրկչի որ կյանք տվեցի Հիսուս օ Հիսուս Փափագում եմ քեզ տեսնել Տեր օրհնի, Տեր եղբորը, հիմա մենք կմիանանք մեր գեղամ եղբոր հետ, գեղամ եղբայրը մեր հետա, եղբայրն էլ մեզի կառաջնորդի աղոթքի, եւ վերջում մենք մեր բոլոր հոգսերը կներկայացնենք Վրեժ եղբայրը կամփոփի այսօրվա խոսքը եւ մենք միասին նորից աղոթք կանենք։ Խաղաղություն գեղամ եղբայր։ Խաղաղություն աշուտ եղբայր։ Տեր օրհնի, մի աղոթքի մեզի հրավիրի ու նորից կընթանանք առաջ։ Տեր օրհնի Աստծո ժողովուրդ, սիրելներ, սրտանց ուրախ եմ նորանե ժամերի համար, օրհնյա լինի Տիրոջ անունը, թող Քրիստոսի լեցունությունով, Սուրբ Հոգու ներկայությունով պատի մեր սրտերը, այսօր ուրախության օրը, որովհետև մենք այս հիանալի հնարավորություն ունենք դարձյալ Աստծո խոսքը լսելու։ Ինչպես եղբայրները պաշտպանության սկզբում արդեն հիշատակեցին այդ քնած թմրած վիճակների մասին, ինչպես որ կիրակի օրվա մեր պաշտպանությունն էլ մեր Վաչի եղբայրը խոսեց այդ մասին, սիրելներ, որ Աստծո խոսքը կարող զորություն ունի ամեն թմրած վիճակից մեզ արթնացնելու։ Եթե մենք գիտակցում ենք մեր վիճակը, մեր ձեռքերը ուղում ենք դեպի երկին եւ մեր աղակը հասնում է Տիրոջը եւ ասում ենք Տեր, որ իրապես քո կարիքն ունենք, քո ջերմության, քո լույսի, քո սիրո, քո հաղորդակցության, քեզ այդ մեկանալու կարիք ունենք, որ մեր սրտի խավարը ամբողջությամբ դու ցրես, եւ Սուրբ Հոգու կարիքը ունենք այսօր առավել, ամեն օրվանից առավել։ Սուրբ Հոգին, սիրելներ, ամեն օր ուզում ենք, որ իրա բաժինը մենք մեծացնենք, այսինքն այն անոթներով, որ մենք երակուր ենք ստանում Սուրբ Հոգուց, եղբայրը, մեսրոբ եղբայրը խոսեց այդ սովի մասին, աղքատության մասին, այն անոթները, որի միջոցով մենք երակուր ենք ստանում Սուրբ Հոգու միջոցով, Սուրբ Հոգին չի հոժարվում ամեն օր նույն ձևի մատակարարելու, ինքը սպասում է, որ մենք ամեն օր պիտի առավելը ուզենք, առավելը ուզենք, եւ այդ անոթատար, այդ անոթները պիտի գնալով մեծանան, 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 ամեն օր ավելի մեծ ծավալ մենք պետք է խնդրենք Սուրբ Հոգուց, եւ Սուրբ Հոգին ինքը կփառավորվի։ Ես հետեւյալի մասն եմ այսօր մի կարճ ուզում խոսեմ, բայց հիմնական նպատակը 145-րդ Սաղմոսից մի քանի համարներ կարդալն է, բայց միջ այդ համարներին անցնել ես ուզում եմ հիշատակեմ մի բան։ Հովանու ավետարան առաջի գլուխ 25-րդ խոսքից հետևյալն են կարդում։ Հետևյալ օրը Հովանեսը տեսնում է Հիսուսին իր մոտ գալիս եւ ասում է. «Ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը, սա է, որի համար ես ասում եմ, թե ինձանից հետո մի մարդ է գալիս, որ ինձանից առաջ եղավ, որովհետեւ ինձանից առաջ էր, եւ ես նրան չգիտեի, այլ որ նա հայտնի լինի Իսրայելին, նրա համար ես եկա ջրով մկրտելու, եւ վկայեց Հովանես եւ ասես, թե տեսնում է յոքին, որ աղավնու պես վայր է գալիս երկնքից եւ նրա վրա մնում։ Եվ ես չգիտեի նրան, բայց նա, որ ինձ ուղարկեց ջրով մկրտելու, նա ասեց ինձ, թե որի վրա որ տեսնես հոգին վայր է գալիս եւ նրա վրա մնում, նա է Սուրբ Հոգով մկրտողը։ Եվ ես տեսա եւ վկայեցի, թե սա է Աստծո որդին, ամեն։ Որդիա լինի մեր Տիրոջ անունը։ Այսինքն խոսում է Հովանեսի վկայության մասին, սիրելներ։ Հովանեսը պարզ ասում է, հետևյալն է հիշատակում Հովանեսը եւ ասում է, «Ահա Աստծո գառը», Հիսուսի մասին խոսում է եւ ասում է, «Ահա Աստծո գառը»։
Սիրեն, մենք կոչվում ենք քրիստոնյաներ, Քրիստոսին հետևող մարդիկ։ Մենք այդ գառի բնությունը մեր մեջ պետք է ունենանք։ Մենք պետք է սիրենք այդ բնությունը, որովհետև Քրիստոսը մինչև վերջ մնաց այդ բնության մեջ։ Ինքը Աստծո գառն էր, ինքը եկել էր զոհ լինելու համար, եւ մինչև վերջ խաչի վրա ինքը հավատարիմ այդ բնության մեջ մնաց։ Ինքը ոչ մեկին չնախատեց, ոչ մեկի վրա սպառնալիք չթափեց, ոչ մի բան չասեց, ինքը մնաց այդ գառա բնության մեջ։ Եվ իրականում որքան կարևոր այսօր, որ մենք քրիստոնյաներս մնանք այդ գառան բնության մեջ։ Եվ այստեղ լուրջ բան կա, սիրելներ, Հովանես ինքը վկայում է եւ ասում է, ես նրան չէի ճանաչում։ Գուցե սա խոսում է ոչ թե մարմնավոր ձևի ճանաչողության մասին, այլ Աստծո մեջ նրա կոչումի ճանաչելու մասին, թե ով էր Աստծո գառը, թե ով էր Աստծո որդին, որ ինքը վկայի եւ ասի, որ սա է Աստծո որդին։ Բայց Աստվածանից ինքը նշան է տեսնում, այսինքն իրան ուղարկողը իրան ասել էր, թե ով Աստծո որդին, ասում երբ որ կտեսնես, որ Սուրբ Հոգին ում վրա է իջնում եւ նրան վրա մնում, նա է Սուրբ Հոգով մկրտողը։ Եվ Աստված նրան այդ նշանը ցույց է տալ, երբ որ Հիսուսը գալիս է մկրտվելու Հորդանանում, սիրելներ, Սուրբ Հոգին աղավնակերպ իջնում է նրա վրա, եւ Հովանեսը հայտնում է եւ ասում է, որ սա է Աստծո որդին, որ սա է Աստծո գառը։ Թող Տեր որդի մեզանից յուրաքանչյուրին, սիրելներ, ես կուզենամ, որ մենք իրապես այնպիսի կյանք ապրենք, որ անավատ մարդիկ, որ մեզ չեն ճանաչում, բայց մեր մեջի հոգին այնպիսի խոսում լինի, որ մարդիկ վկայեն եւ ասեն, որ այս մարդը ուրիշ հոգու տեր է, որ այս մարդը Աստծո մարդ է, որ այս մարդը Աստծո օրենքը սիրող մարդ է, որ այս մարդը այս աշխարից չի։ Թող Աստված օրհնի մեզանից յուրաքանչյուրին, սիրելներ, ինչպես որ Դանիելի վրա տեսավ Նաբուկոդոնոսոր այդ հոգին եւ ասեց, որ իրապես սրա մեջ աստվածների հոգին կա, թող այսօր այս Սուրբ Հոգին, որ մեր մեջ է, մենք երբեք չտրտմեսնենք Սուրբ Հոգուն ուրախությունով, որ ինքը իր գործը առաջնանի մեր կյանքում։ Եվ մենք փափագենք այդ գառան բնությունը, որ օրեցօր ավելի զորանա եւ մեր մեջ լցվի։ Բավական է, որ մենք կպած լինենք ամուր Քրիստոս Հիսուսին։ Հիսուսն ասեց Հովանու ավետարանում 13-րդ գլխում, ասեց, ես որդն եմ եւ դուք ճյուղերը։ Ես որդն եմ եւ դուք ճյուղերը։ Այսինքն ճյուղը, սիրելներ, ինքը որդի վրա է, արմատի վրա, հա, այդ եւ որդը ինքը իրանից պտուղ չի կարա բերի։ Ինքը չի, ինքը իրան չի որոշում, ասում, գիտես, վաղը սենց պտուղներ կբերեն։ Ոչ, իրան միակ բանը, միակ ապավագրությունը, միակ երաշխիքը, որ ինքը կարա պատղաբեր լինի, ինքը պետք է գտնվի որդի վրա, որդատունքի վրա, ինքը ուրիշտեղ չունի, ուրիշտեղ գնա կչորանա։ Մեր հիմնական մեր կողմը, սիրելներ, դա Քրիստոսի մեջ մեկությունն է, Քրիստոսի հետ մեկանալն է, եւ որդատունքը, երբ որ ճյուղը, երբ որ որդատունքի վրա է, արմատի վրա է, սիրելներ, ինքը սնվում է, եւ այդ կենսայութը ձգում է իրան, եւ ինքը պտուղ է բերում։ Այսօր Սուրբ Հոգին Քրիստոսի այդ կենսայութը, Քրիստոսի էությունը ուզում է բերի եւ լցնի մեր մեջ։ Եթե մենք Քրիստոսի մեջ չենք, եթե որդատունքի վրա չենք, այդ պրոցեսը տեղի չի կարող ունենալ, սիրելներ։ Մենք պետք է իրապես այսօր մեր ողջ նպատակը լինի մեկանալ Քրիստոսի հետ, եւ մնացած գործը Աստծո Սուրբ Հոգին անում, եւ մենք հաղթող ենք լինում ամենօրվա մեր հոգեվոր պատերազմների մեջ, եթե Քրիստոսի մեջ հավատարիմ ենք բնակվում։ Շատ այսօր քրիստոնեական կյանքում գուցե կան շատ այնպես նաեւ գաղափարական քարոզներ եւ այլն, եւ կասեմ, շատ տեղերում էլ գաղափարն ավելի զարգանում, բայց գաղափարը մարդուն չի կարա հասցնել կատարելությանը, որի համար Քրիստոս աշխարհը եկել, սիրելներ։ Մենք դեռ քրիստոնեությունից առաջ բազում փիլիսոփական ուսմունքներ են եղել, որ մարդուն ինչպես վերադաստիրակեն կամ դաստիրակեն կամ այդ հավիտենական կյանքի խորուրդը, որ մարդկանց ուզելա, մարդիկ ուզեցել են իրապես հասնեն, բայց փիլիսոփայությունը ոչ ոք չի կարողացել հասնել եւ չի էլ կարող հասնել, դա արգելված է Աստծո կողմանե։ Միայն Սուրբ Հոգու միջոցով հավիտենական կյանքը Քրիստոս Հիսուսի միջոցով, երբ որ բացում է մեր սրտերի մեջ, մենք ընդունում ենք կյանքի հոգի օրենքը, մենք քայլում ենք այդ հավիտենական կյանքի մեջ, եւ մեր կյանքը գնալով փոխվում է։ Եվ ես մեկ համար եմ ուզում հիշեցնեմ, սիրելներ, Մաթեոս ավետարան 10-րդ գլուխ, Մաթեոս ավետարան 10-րդ գլուխ հետեւյալ խոսքերն եմ ուզում կարդալ, 16-րդ խոսքը. «Այս ուղարկում եմ ձեզ ինչպես ոչխարներ գայլերի մեջ, ուստի խորագետ եղեք ինչպես օձերը, եւ միամիտ
ինչպես աղավնիները։ Ահա մեր տիրոջ պատգամն է, սիրելներ, Քրիստոս մեզ պատվիրում է եւ ասում է, հա ես ուղարկում եմ ձեզ ինչպես ոչխարներ գայլերի մեջ։ Սա շատ այնց աշխարհային առումով շատ հակասական է, բայց այսօր ես խորում եմ, ասում եմ Տեր Աստված, ինչքան դժվար է իրապես այս խոսքերը, ասում է, գնա դու ինչպես ոչխար, բայց գայլերի մեջ ես, այսօր աշխարհը իրապես կասես ինքը շատ այնց իր զորությունը կարա ցույց տա իմ քո վրա, ինքը պատրաստ է հոշոտելու մեզանից յուրաքանչյուրին, երբ որ կասես մի հոգևոր բան ես ուզում ասես, եւ որքան դժվար է, բայց երբ որ դու միջև վերջ Քրիստոսին ամուր բռնես, հավատքդ ամուր պահես, այսինքն կներես պարագան, երբ որ գալիս է, մենք շատ արագ տենց կերպարանա փոխվում են, եւ Քրիստոսը, երբ որ այստեղ մեզ ասում է, ես ձեզ ուղարկում եմ ինչպես ոչխարներ գալերի մեջ, սիրելներ, եթե դու պահես միջև վերջ քո ոչխարի այդ կեցությունը, քո բնությունը չփոխես, հավատա դու գալերի մեջ կարող ես բնակվել, բայց շատ հաճախ, երբ որ մենք հայտնվում ենք գալերի մեջ, ցավոք սրտի շատ հավատացյալներս ուզում ենք կներեք դառնում ենք գայլերի մեջ, եւ մեր այդ ոչխար բնության մասին մոռանում ենք, բայց Քրիստոսի խորհուրդը, Քրիստոսի մեծությունը, Աստծո խոսքի գերազանցությունը հենց սրա մեջ է, որ դու ոչխար ես, քեզ կթվա թե այդ գայլերը պիտի քեզ հոշոտեն, քեզ պիտի ոչնչացնեն, բայց դու նրանց մեջ կարող ես ապրել, այսինքն Աստծո խոսքը, Աստծո զորությունը քեզ պահում է, պահում այս չար աշխարհի մեջ։ Հովանեսը դրա մասին իր թղթերում գրում է, այն զորությունը, որ ձեր մեջ է, ավելի մեծ է, քան այն, որ աշխարհի մեջ է։ Այսինքն Քրիստոսի զորությունը, Քրիստոսի զորությունը դա խաչի զորությունն է, զոհաբերվելու զորությունն է, գառի զորությունն է, գառը զոհաբերվելու կարողություն ունի, սիրելներ։ Ինքը եկել է, որ զոհ լինի, եւ այդ զոհը անշահոտ պատարագն է Աստծո առաջ, եւ մեր Տերը մեզ հորդորում է, երբ որ մենք կենանք մեր կեցության մեջ, Քրիստոսի մեջ, իր արտի մեջ, իր ջրերի մեջ, իր զորության մեջ, մենք կարող ենք հաղթել այս աշխարհի մեջ։ Ասում ուստի խորագետ եղեք ինչպես օծերը եւ միամիտ ինչպես աղավնիները։ Եվ որքան գեղեցիկ նկարագիրա տալիս էս աղավնիներին, իրապես իրենը, ասում եմ միամիտ ինչպես աղավնիները։ Մեզանից յուրաքանչյուրը նույնիսկ երեխա ժամանակ է փորձել են կերակրենք աղավնիներին փողոցներում կամ շատ հաճախ են բակերում, որտեղ որ մարդիկ աղավնի էին պահում։ Մեր հարևանության, որտեղ ես ապրում եմ, մեր ընկերներից մեկը պահում էր, եւ ես տեսնում եմ, որ իրապես այդ աղավնին, երբ որ դու կուտ ես տալի, ինքը չի ճանաչում քեզ, կասես, բայց ինքը չի էլ խորում, ով է կուտ տվող, ինքը անմիջապես վազում է եւ վերցնում այդ կուտը, ասում եմ միամիտ ինչպես աղավնիները։ Միամիտ նշանակում է նաեւ հետեւյալը, սիրելներ, որ երբ որ պարագաներ է գալիս, մենք շատ հաճախ մեր ենթադրություններով դիմացինի մասին ինչ-որ կարծիքներ ենք կազմում, Աստված այսպես չի ուզում, դրա համար շատ հաճախ, երբ որ մենք այդ աղավնու բնության մեջ չենք մնում, այլ մեր սրտի մեջ չար խորհուրդներ են բարձանում, մեր ենթադրության մեջ ինչ-որ բաներ են բարձանում, մենք այդ միամտության մեջ չենք դրսևորվում, եւ Աստված մեր խնդրվածքը կամ մեր ուզածը կամ մեր կողմը չի պաշտպանում, որովհետեւ Աստված ուզում է, որ մենք Աստծո խոսքի մեջ կենանք, Աստծո խոսքն էլ մեզ կպաշտպանի։ Այն որ մենք մնում ենք Աստծո խոսքի մեջ, այսինքն այդ միամտությունը, հոգու միամտությունը եւ անկեղծությունը, որ մեր պաշտպանը Տերն է, եւ դիմացինի մեջ, հա, այտենց նախապես մեր կողմից ծրագրած ոչ մի նենգություն բան չենք ուզում տեսնենք, Աստված ինքը մեր կողմն է եւ միշտ պաշտպանում է մեզ։ Թող Աստված օրհնի մեր բոլորի սիրելներ, որ կարողանանք ճիշտ ընկալենք Աստծո ամեն պատգամը եւ ուզենանք Աստված այն որակները, որ մեր առջև դրել է, այսօր ուշադրությամբ ջան քանենք եւ խնդրենք Սուրբ Հոգուն, ասենք Տեր, եթե ես այդ որդատունքի վրա եմ, ինչի համար ես որակները դեռ իմ մեջ չկան, եւ խորենք, գուցե Սուրբ Հոգուն տրտմեցրել ենք, գուցե Սուրբ Հոգուն վշտացրել ենք, եւ այն կենարար սնունդը, այն հյութը, որ Քրիստոսի մեջ էր, մեզ չի հասնում, գուցե գաղափարներից մեջ նստում է ինչ որ բաներ, բայց մեր հոգու աշխարհում շատ բաներ չի փոխվում, ինչպես որ Եփեսացիների գրքում առաքյալը գրում է հետեւյալ խոսքերը. Ոչ մի գեշ խոս դուրս չգա ձեր բերանից, բայց այն, որ բարի է շինության համար հարկավոր, որ շնորհ տա լսողներին, եւ մի տրտմեսնեք Աստծո Սուրբ Հոգին, որով կընկեցաք փրկության օրվա համար։ Ամեն դառնություն եւ բարկություն եւ սրտմություն, աղաղակ եւ հայություն թող վեր առնվի ձեզանից ամեն չարության հետ։ Իրար հետ քաղցր եղեք, գթած իրար ներելով, ինչպես Աստված ձեզ ներեց, ամեն։
Որդյան լինի Տիրոջ անունը, տեսնենք որ առաջալ իրապես մեզ արտնասնում է, բերում է որ այդ թմրությունից, այդ թմրած վիճակներից դուրս գանք, Սուրբ Հոգուն չտրտմեսնենք, եւ կարեւոր նշանն է ինքը ցույց տալիս մեզ, ասում է ամեն դառնություն, ասենք Սուրբ Հոգուն երբ կարող ենք նեղացնել, երբ կարող է Սուրբ Հոգին մեր մեջ տրտմի, հա, երբ որ այդ դառնություն, բարկություն, սրտմություն, այս տարբեր դրսևորումները ունենանք մեր հոգու աշխարհի մեջ, մենք պետք է իրականում շատ ուրախալի լինենք եւ փորձենք իրականում ամեն օր քննենք մեր անձը, ամեն օր քննենք եւ տեսնենք ինչքանով Աստծո կենարար այդ սնունդը մեր մեջ հոսում եւ ինչքանով են գառի բնությանը հաղորդակից լինում, սիրելներ, այսի շատ անուշ բնություն է, եթե մենք մեր վրա հագնենք Քրիստոսի բնությունը, Աստված ինքն էլ պիտի ուրախանա այդ բնությունով։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ես անկեղծ ասած մի քանի համարել էի պատրաստել, բայց չեմ կարթա, կուզենամ ասնեմ հետեւյալին, Սաղմոս 149 կուզենամ կարդամ։ Ինչի համար Աստված սրտից դրել այսօր ուզում եմ կարդամ այս Սաղմոսը, որովհետև այս օրերի մեջ անկեղծ ասած Հայաստան աշխարհում որոշակի լարվածություններից ոմանց հետ խոսում եմ եւ շատ այնց հարցեր են ուղում մեզ հավատացյալներից, որ օրինակ դուք ո՞նց եք վերաբերում հայրենիքին, պաշտպանությանը, զենք վերցնելուն եւ այլն, կամ այս օրերի մեջ այ ոմանք ասում են, այ այդքան զորավոր եք, դիաղոտ քարեք, չգիտեմ, ադրբեջանի կամ այդ ճշնամիների վրա թող լուրջ չարիք գա եւ այլն։ Ես ասեմ, որ մենք դրված չենք դրա համար, Աստված Պետրոս Առաքյալը իր թղթերում մեզ հիշեցնում է, ասում է, դուք դրված եք, որպեսզի ամեն ժամանակ օրհնեք եւ օրհնությունը ժառանգեք, այսինքն Աստված մեզ չի դրել ինչ-որ մեկին անիծելու համար։ Եվ ես կուզենամ 143-րդ Սաղմոսը կարդամ, սիրելներ, եւ մի փոքր այդ մասին կխոսեմ եւ աղոթքով կգանք Տիրոջ առաջ։ Այստեղ ինքը կարդ Սաղմոսը ընդամենը 9 խոսք, այս որպեսզի հասկանալ լինի, հենց առաջի խոսքերից կկարդամ. Տիրոջը նոր երկ երկեցեք, նոր նրա օրդությունը սրբերի ժողովքում, թող Իսրայելը ուրախ լինի իր ստեղծողովը, Սիոնի որդիք ցնցան իրենց թագավորովը, թող նրա անունը օրհնեն ցնցությունով, թմբուկով ու քնարով Սաղմոս ասեն նրան, որովհետև Տերը հավանում է իր ժողովրդին, խեղճերին փառավորում է փրկությունով։ Որդյան լինի Տիրոջ անունը, սիրելներ, ստեղ խոսում է մեր Տիրոջ, հա, որ մենք պետք է փառավորենք Տիրոջը ցնցության երկերով, ուրախության երկերով, եւ որ Տերը իրականում խեղճերին ասում է, խեղճերին փառավորում է փրկությունով, այսինքն մենք այսօր երբ որ նայենք մեր ճշնամին, գուցե ավելի զորավոր են իրանք, շատ գուցե այդպես ժամանակակից գերզոր տեխնիկա են ունարը, ռազմական եւ այլն, բայց եթե մենք այսօր մեր հույսը Քրիստոսն է, մեր ճանապարհը արդարության ճանապարհը մեր Հիսուսն է, մեր հույսը ամբողջությամբ Քրիստոսն է, սիրելներ, եւ եթե դու քեզ խեղճ ու տկար ես տեսնում, ասում Աստված, ասում ես նրանց փրկությունն եմ, ողնյա լինի Տիրոջ անունը, իմ հիմնական նպատակը 5-րդ խոսքից կարդալն է, թող սուրբերը ուրախանան փառքով, ցնցան իրենց անկողնումը, Աստծո գովասանքը նրանց բերանում լինի եւ երկսայր սուրը նրանց ձեռումը, որ վրեժխնդրություն անեն հեթանոսների մեջ եւ պատիժ ազգերի մեջ։ Նայեք ինչպիսի Աստված ինչպիսի զորություն է մեզ տվել իրականում, սիրելներ, ես էսի կներեք, ֆանտաստիկ ֆիլմ չեմ նկարագրում ձեզ, սա իրական աստվածային է, երբ որ մենք խոնարհությունով մեր սրտերի մեջ ուրախանալով կապվում ենք միայն Հիսուսին, եւ մեր հույսը ապավինություն ամբողջությամբ Աստծո վրա է, ասենք թող սուրբերն ուրախանան փառքով, ցնցան իրենց անկողնումը, այսինքն մի բան, ասում է ցնցան իրենց անկողնումը, սա մի ծածուկ բան է, գիտես այս ցնցությունը քո սրտի ցնցությունն է, ոչ ոք չի կարող տեսնել, ոչ հարևանդ, ոչ ընկերդ գուցե, բայց դու քո սրտի մեջ, ասում է թող սուրբերն ուրախանան փառքովը, ցնցան իրենց անկողնումը, սա օրհնյալ մի ցնցություն է, սիրելներ, այս ցնցությունը շատ հաճախ ինձ պատել է, երբ որ ես երկնքից հայտնապես պատասխան եմ առել Տիրոջից եւ հավատացել եմ, որ Աստված մեծ ողորմություն անում մեր ազգին, արելա անումա եւ դեռ կանի, սիրելներ, Աստծո գովասանքը նրանց բերանում լինի եւ երկսայր սուրը նրանց ձեռքումը, երկսայր սուրը, սա Աստծո խոսքն է, սիրելներ, Աստծո խոսքի վրա ենք մենք ապավինած, Աստծո խոսքից է բխում մեր բոլոր ապավինությունը, սիրելներ, մենք օդից վերցրած մարմնավոր ցնդաբանությունների ետև չեն գնում, մեր հույսը ամբողջությամբ Աստծո խոսքն է, դրա համար ասում է, որ այդ երկսայր սուրը նրանց ձեռքումը լինի, այսինքն
որ այդ խոսքով դու առաջնորդվես, այդ խոսքը լինի քո լույսը, քո զորությունը, եւ Եբրայցիների 4-րդ գլխում առաքյալը գրում է, որ այդ երկսայր Աստծո խոսքը ամեն բանից զորավոր է, ամեն բանից զորավոր է։ Եթե դու այսօր ինչ-որ մի բան ես ապավինում, եթե կներեք մեր հակառակորդը ինչ-որ բանի ապավինում, մենք Քրիստոսի որպես զինվորներ, մենք պետք է ապավինենք Աստծո խոսքին, որ ինքը ամեն բանից զորավոր է, ամեն գիտությունը, ինչ էլ գերագույն տեխնիկա հայտնաբերեն, ռազմական ինչ ավերիչ միջոցներ էլ հայտնաբերեն, ամենազորեղ բանը դա Աստծո խոսքն է, սիրելներ։ Եվ դա մեր ձեռքից մենք պիտի վար չդնենք, մենք պիտի չթուլանանք, չտկարանանք, ապավինենք Տիրոջը, հավատալով, որ Աստված անպայման հատուցում կտա մեզ, սիրելներ, որ վրեժխնդրություն անեն հեթանոսների մեջ և պատիժ ազգերի մեջ, որ նրանց թագավորներին կապեն շղթաներով և նրանց իշխաններին երկաթի ոտնակապերով, որ նրանց վրա կատարեն գրված դատաստանը, այս փառքը նրա ամեն սրբերին, ալելույա, ամեն։ Որդիա լինի մեր Տիրոջ անունը, սիրելներ, 7-րդ խոսքում ասում է, որ վրեժխնդրություն անեն հեթանոսների մեջ և պատիժ ազգերի մեջ, սիրելներ։ Երբ որ կարդում ենք ավետարանը, սիրելներ, Ղուկաս ավետարան 4-րդ գլխում, երբ որ կարդում ենք Քրիստոսի փորձությունը, երբ որ հոգուս տարվա վանապատ, հա, այնտեղ Սատանան նրան, երբ որ մոտիկացավ, ասում է, որ ինձ երկրպագություն արա, ցույց տվեց այս աշխարհի բոլոր այդ տերությունները, իշխանությունները, եւ ասեց, այս ամեն փառքը ինձ ա տրված, այս ամեն իշխանությունը ինձ ա տրված, եւ ես տալիս եմ ում որ ուզում եմ, ում որ ուզում եմ։ Այսինքն, սիրելներ, ես այս հոգևոր առումով, եթե նայելու լինենք, ամեն երկիր կարա գտնվի հոգևոր ինչ որ ուժերի ազդեցության ներքո, նրանց թագավորները, նրանց իշխանները, իշխանավորները, երկրի ղեկավարները, եւ այդ ուժերը դիվայն ուժերը կարան լինեն, եւ մենք աղոթքով կարող ենք հակառակվել այդ ամենին, սիրելներ, որպեսզի մեր երկրի համար բարի լինի, խաղաղություն լինի, Աստծո ողորմությունը լինի, սիրելներ, եւ Աստծո կամքը խնդրենք ամեն ատենը։ Եվ այստեղ ասում եմ, որ նրանց թագավորներին կապեն շղթաներով, այսինքն, եթե մարդ կա, այսօր ինչ-որ երկրավոր իշխանավոր դրված է և կատարում է դիվայն աշխարհի ուժերի հրամանը, դու մեկ զինվոր ավելի զորավոր ես Քրիստոսի զինվորն, ավելի զորավոր է, քան գուցե հարյուրավոր են մարդիկ, որ զենքը վերցրած ձեռքին ուզում են պատերազմով ինչ-որ հարցեր փորձեն լուծեն։ Ես այսօր ինձ ու քեզ հորդորում եմ, որ մենք մեր տեղում մնանք, ամենակարևորը մենք մեր տեղում մնանք, հավատարիմ զինվորների պես, հավատքով աղոթք միշտ բարձրացնենք, խոնարհությունով, ստեղ անձերի հարց չկա, սիրելներ, եթե ֆիզիկապես ինչ-որ անձի ոչնչացնեն, դրանով երկիրը չի փոխվում, ինչ-որ բան չի փոխվի, մենք պետք է հավատքով երկինք նայենք և աղոթք անենք այդ խավար ուժերի դեմ, և Աստված կարա բարին անի, սիրելներ, ինչքան էլ ինչ-որ թագավոր, ինչ-որ իշխանավորներ կատաղած լինեն մեր երկրի դեմ, Աստված կարող ամեն չար արվածներ կասեցնել, որտեղ առաջինը պատերազմը պետք է երկնքում հաղթենք, որ նրա արտապատկերումը երկրի վրա էլ տեսնենք։ Եվ ասում է, որ նրանց վրա կատարեն գրված դատաստանը, այս փառքը նրա ամեն սուրբերին, թող օրդնյալ լինի մեր Տիրոջ անունը, սիրելներ, օրդնյալ է մեր Աստված, որ իրա գութը անվերջ մեր վրա է, և նրա սերը անվերջ իրեն սիրողների վրա է, սիրելներ, մենք պետք է չթուլանանք, մենք պետք է, ես անկեղծ ասած, տենց չեմ ուզում շատ մանրամասներ տենց խոսեմ, տենց շատ մանրացնեմ, ես կուզենամ, որ իրապես հիմնական նպատակս աղոթքով գանք մեր Տիրոջ առաջ, խնդրենք մեր երկրի համար, մեր երկրի սահմանների համար, Տիրոջ ողորմությունների համար, նրա արդար դատաստանների համար, եւ մենք հիշենք, որպես քրիստոնյա մարդ, եթե այսօր մենք կներեք ինչ-որ քաղաքական ղեկավարներ, ինչ-որ բաներ պահանջելու, կասես հոգի ունենք, առավելևս Աստված էլ մեզանից պահանջելու բան ունի, եթե մենք այսօր մեր գործի մեջ հավատարիմ չենք, ուրիշներից եկեք չպահանջենք, թող Աստված խոնարեցնի մեզ, մեր սրտերը խոնարեցնի, նորից եմ ասում, ոչ մեկի մեջ այդ թշնամությունը չտեսնենք, Աստված ասեց, սիրեցեք ձեր թշնամիներին, մեր աղտությունը Քրիստոսի խոսքն է, մեր զորությունը Քրիստոսի խոսքն է, Աստված ինքը պետք է հաղթի այդ պատերազմը, թշնամին ինչքան էլ շատ լինի, Աստված ինքն է անելու այդ պատերազմը, և ինքը պետք է պահապան լինի մեր ժողովրդին, երբ որ մենք խոնարհվենք և Տիրոջ անունը բարձրացնենք, թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելներ։ Այսքան Աշոտ եղբայր, եթե թույլ կտաս աղոթենք, եթե… Հա, Գեղամ եղբայր ջան, աղոթենք, թող Աստված իրականում մեր մեջ
իր սերը լեցնի, որպիսի ոչ մի մարդու մեջ ճշտամություն չտեսնենք եւ մեր սրտերի մեջ ոչ մեկի նկատմամբ նստված չկա ոչ մարդ, ոչ ազգ, ոչ լեզուներ, օտար, ով ուզում են լինեն այդ մարդիկ։ Աստված իհարկե մեզ կանչել է օրտնելու, աղոթելու եւ բոլորի համար կյանք խնդրելու։ Տեր օրտնի, աղոթենք։ Աղոթենք Աստծո։ Հալելույա։ Գթարատի Իսուս, անչափ շնորհակալ եմ, Հայր։ Մենք արդարության մեր ձեռքերը երկինք են տարածում, ողորմած կենդանի Իսուս։ Քո Սուրբ Արյունն եմ ուզում պատես Հայաստան աշխարհիս սահմանները, Տերիմ Աստվածս։ Դու ես մեր պաշտպանը, Տերիմ Իսուս։ Խնդրում եւ աղերսում եմ քեզ, Տեր, ներես ազգից հանցանքներն ու մեր մեղքերը, Տեր։ Մեր հպարտությունը, մեր ամբարտավանությունը, Տեր, ներես եւ ողորմություն տանես մեզ Հիսուսին բարի։ Շնորհքը թափես, Տեր, խոնարհության հոգին առնենք, Տերիմ Աստվածս, եւ մեզ ոչ ոքից բարձր չտեսնենք, Հիսուսիմ Աստված։ Ողորմամ ես, Տերիմ Աստված, ողորմյա, Տեր, եթե մեր աչքերը շատ են բարձրացրել, Տեր, եթե նայել ենք այնտեղ, որտեղ դիչ տեսնենք, Տերիմ Քրիստոս, եթե մեծամտել ենք, Տերիմ Աստվածս, եթե քո կամքի համաձայն չենք քայլել, Տեր, ողորմյա, Տեր, ես ուզում եմ, որ խոնարհությամբ քո առջևդ քայլենք, Տեր, անունդ փառավորենք, Հիսուսին բարի, քանզի դու ես կենդանի Աստված, Տեր, դու ես աղոթներ լսող Աստված, Տեր, դու ես, որ երկնքներում կբնակվես եւ ամեն բան կարող ես շարժել եւ փոխել, Տերիմ Աստվածս, ամեն բան Հիսուս քո Սուրբ ձեռքերի մեջ ա, Տեր, եւ քեզ ա տրված հավիտենական այդ իշխանությունը, Տեր, ով է թշնամին, որ մեր վրա ծիծաղի, Տերիմ Աստվածս, ով է նա, երբ որ մենք խոնարհվենք, Հիսուս իմ Աստված, ով է նա, որ չարչարե ձեզ, երբ որ դուք խոնարհվեք, ինչպես Պետրոս առաքյալը ասեց, մենք խոնարհության ճամփան ենք ընտրում, Հիսուսին բարի, քեզ փառավորելու ճամփան ենք ընտրում, օրհնիր մեր սրտերը, Տեր, օրհնիր իմ ժողովուրդս, Տեր, իմ Աստվածս, աշխարհում մեկ սփռված հայ ժողովուրդս օրհնես, Տեր, նրանց մեկ սիրտ, մի հոգի անես, Տեր, իմ Աստվածս, խոսքիդ վրա խորելու, մտածելու ապաշխարության դռներ բաց անես, յուրաքանչյուր հայի համար, Տեր, իմ Աստվածս, եւ մեզ ողորմությունը տանես, Տեր, իմ Քրիստոս, ես անչափ շնորհակալ եմ քեզանից, Տեր, մեր երկրի սահմանները խաղաղության մեջ պահես, Տեր, օրտես մեր հարևան երկրները, Տեր, իմ Աստվածս, Իրանը օրտնես, Տեր, Թուրքիան, Ադրբեջանը, Վրաստանը, Ռուսաստանը, Տեր, իմ Աստվածս, խաղաղություն հաստատես մեր փոքրիկ հողակտորի վրա, Տեր, պապան լինես մեր զինվորների կյանքը, Տեր, բոլոր նրանք, Տեր, ովքեր որ անքնության բսկում են մեր սահմանները, դու նրանց մտքի, նրանց էության մեջ լինես, Տեր, քո խաղաղությունը չեսնես նրանց վրա, եւ քո աստվածային սերը, քո զորությունը, Տեր, իմ Քրիստոս, անչափ շնորհակալ եմ, ով Աստծո գար, շնորհակալ եմ քեզանից, Հիսուսին բարի, դու անվերջ ողորմած ես, Տեր, դու ողորմած ես, Հիսուս, կենդանի Աստված, ես շնորհակալ եմ, Տեր, խոնարհվում եմ, ոտքերդ եմ համբյուրում, Տեր, մենք մեզանից ոչինչ չենք ներկայացնում, Հիսուս, ոչ մի արժանիք չունենք, Տեր, մեր մեջ դու բնակվի, Քրիստոսին բարի, քո գործը առաջ տար, Տեր, որ մենք հավատքով չթուլանանք, Տեր, չկուրանանք, Տեր, իմ Աստվածս, չզարկնվենք, Տեր, իմ Քրիստոս, այս աշխարհային ով, Տեր, իմ Քրիստոս, հապա միայն հոգուդ մեջ ցնցան քո հավիտենական փրկությունով, մենք քո ժառանգությամբ բաժինն ենք դառել, Քրիստոս, քո խաչի միջոցով, եւ դա է մեր ուրախությունը, Տեր, իմ բարի, շնորհակալ եմ քեզանից, Տեր, նաեւ խնդրում եմ, Տեր, այդ կորոնավիրուսի համար, Տեր, հիվանդանոցում գտնվող ամեն ծանր հիվանդի համար, Տեր, ովքեր որ այդ շնչառական ապարատներին են միացված, Տեր, ովքեր թթվածնի կարիք ունեն, Տեր, դու ողորմաս նրանց, Տեր, բժշկություն բերես, Տեր, ապակինես նրանց ներսը, Տեր, նախ հոգևոր բժշկություն բերես, Տեր, եւ մարմինն էլ առողջություն պարգևես, Տեր, իմ Քրիստոս, ես շնորհակալ եմ քեզանից, Տեր, օրհնում եմ անունդ Սուրբ, Տեր, մեծարվես, փառավորվես, Հայր, Որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Տեր օրհնի եղամ եղբայր, հիմա կխնդրենք մեր բերջ եղբորը մի երկ առաջնորդի մեզ, եւ հետո կմիան մեր վրեժ եղբոր հետ։
Երկենք 239 համար երգը, 239. Քեզ եմ ընծայում, Հիսուս քեզ եմ նվիրում, կյանքս դու ինքդ ես պահել, և դեպի երկինք ուղել, կյանքս հիմա չէ այ, քոնն է միշտ հավիտյան, այն դու ես ինձ տվել, որ միշտ քեզ փառաբանեմ. Միշտ հավիտյան, այն դու ես ինձ տվել, որ միշտ քեզ փառաբանեմ, Սատանան այս աշխարհում ինձ հրապուրել է ուզում, որ ես իրեն ծառայեմ և մեղքերի մեջ ապրեմ, բայց ես խնդրում եմ որ դու իմ մեջ ապրես, և այդ պատերազմում ինքդ տաս ինձ հաղթություն, բայց ես խնդրում եմ քեզ, որ դու իմ մեջ ապրես, և այդ պատերազմում ինքդ տաս ինձ հաղթություն. Մաքուր եմ ուզում ապրել, և բոլորին էլ սիրել, մեղքից չարից հրաժարվել, և քո մասինը մտածել, ո իմ Տեր և Աստված, օգնիր ինձ հասկանալ, քո անսահման սերը, և նրա մեջ իմ ապրելը, ով իմ Տեր և Աստված, օգնիր ինձ հասկանալ, քո անսահման սերը, և նրա մեջ իմ ապրելը, շուտով փառքով կգաս դու, կվերցնես եկեղեցու, դել պատրաստիր որտեր, արժանի լինեմ ես քեզ, հավետ քեզ հետ լինեմ, և այնտեղ ես տեսնեմ, այն ամենը, որ դու հոստացել ես ինձ տալու, հավետ քեզ հետ լինեմ, և այնտեղ տեսնեմ, այն ամենը, որ դու հոստացել ես ինձ տալու, հոստացել ես ինձ տալու։ Տերը շատ օրհնի մեր վերջ եղբորը, մենք հիմա կմիանանք մեր վրեժ եղբոր հետ, մեր Ռեժ եղբայրը իր սրտի խոսքը խաղաղություն, Ռեժ եղբայր ջան, խաղաղություն, դենց չգիտեմ, սրտից դրվավ սկզբից հոգսերը կարդամ, Ռեժ եղբայր, որ դենց սրտի ինչ որ կդրվի ես հոգսերին համապատասխան նաև մեջբերումներ անես, աղոտքից առաջ, որպեսի մեր ժողովուրդը, այսպես ասած, մինչև աղոթելն էլ Աստծո կողմից խոսք լսի, իր հոգսին համապատասխան, որ աղոթքը ավելի արդյունավետ լինի։ Ժողովուրդ ջան, ինչպես որ դուք միշտ գրում եք, մենք էլ նույնը միշտ կարդում ենք սկզնականում, ապաշխարության համար, բոլոր մեր հարազատների համար,
Սուրբ հոգով մկրտվելու համար, Սուրբ հոգով լեցվելու, նորոգվելու Աստծո կապի մեջ, հոգևոր բժշկությունների համար, այսօր գրել են, աղոթենք մեր ավագ եղբայրների համար, Տերը լեցնի և զորացնի նրանց, ամեն, զույգեր կան, որ երեխաներ չեն ունենում, այսօր նորից էլի գրել են ոմանք, զույգեր կան, որ բաժանվելու տենց ծայրաստիճան վիճակի մեջ են, այսօր նորից նույն հոգսերը կան, շատ հոգսեր կան, որ գնում են, միայն իրանք գիտեն, չեն ուզում այդ հոգսերը, իրանք ոնց որ ասած գրեն մեզի։ Ճանապարհների բացվելու համար, որ հոգիները վերադառնան իրենց տները, կորցրել են կապը տիրոջ հետ, որպեսզի հաղորդակցությունը նորից նորոգվի տիրոջ հետ։ Կապանքների համար են գրում խմիչքներ, թմրամոլություն, սիգարետ, ինտերնետ և բազում շատ բաներ, որ մենք բոլորս գիտենք, կախարդությունների մեջ են ոմանք չեն հասկացել, կախարդությունների մեջ են եղել, թուղթուգրերի մեջ են եղել, խնդրում են, որպեսզի աղոթներ լինի, ազատագրվելու, ներվելու այդ վիճակներից, հավատքի անցած հոգիներ կան, որոնք որ հալածում են հավատքի մեջ եղող ժողովրդին, կան վախերի մեջ եղողներն են շատ, ազատագրություն են խնդրում, տիրոջից հեռացած հոգիներ կան, իրանց համար են խնդրում, տկարության մեջ եղողներ կան, խնդրում են գոհացող սիրտ, Հայաստանի շատերն են խնդրում այս վիրուսի հետ կապված վարակվածներ շատ կան և ուզում են, որպիսի ասենք իրանց համար աղոթներ լինի։ Եվ այսօրվա մեր հոգսերը Շուշանիկը ողնաշարի գրիժայի պատճառով ոտքերը ցավում է, խնդրել աղոթք համարի, շաքարի և ոտքի ցավի համար։ Ջրի մկրտության այսօր գրել էին Վրեժ եղբայր, մի քույրիկ ուզում է, որ վաղն է ինչ-որ ջրի մկրտությունը և իր ամուսինը դեռ չգիտի և շատ վախենում է, որ իրան ասի այդ ջրի մկրտության համար, խնդրել են, որ աղոթենք, որպեսզի այդ քույրիկը իր ամուսնու հետ զրուցելուց ամուսնու սիրտը փոխվի և արգելքներ չլինեն։ Թամար քույրիկի համար ուռուցք ունի և քիմիա են տվել, Սամվել և Ռադի եղբայրների բժշկության համար, 33 տարեկա Լիանան կրծքի ուռուցք ունի, ծովինարի համար ոտքերի ցավ, Գարիկի համար ամսի 5-ին դատ է լինելու, որը որ արդեն տիրոջը ընդունել է և Սուրբ հոգով էլ մկրտվել է, խնդրում են ապաշխարության համար աղոթներ լինի, Ռոզա քույրիկի համար վիրուսով տեղափոխված է հիվանդանոց վիճակը ծանր է, Սլավիկը 3 տարեկան չի խոսում, Բելան խնդրելա, որ ազատվի մտկերից, խնդրելա, որպեսի աղոտ լինի, Աբրահամի համար զինվոր է, թոքը ծակվել է և հոսպիտալացված է, Մայրամը մոր համար է խնդրում, չի ուտում, շատ ագրեսիվ է, մոռանում է, խնդրում է ապաշխարության համար աղոտներ, Անին 8 տարեկան է և չի քայլում, Արսենը 4 տարեկան է և չի խոսում, Վալոդը չար որակ ուռուցք ունի, երիտասարդ է, Հրանտի ու Անուշի համար ազատագրվեն չարից, ներգործությունից, չարի կապանքներից, Ռիման վախերի մեջ է, փոքրիկ Լիանան անհանգիստ է։ Այսքան աղոթքներ, որ Վրեժ եղբայր, այսքան հոգսեր կա, որ այս դրված է մեր արչև, եկեղեցու արչև աղոթելու, Տերը օրհնի, ես հիմա դուրս կգամ, թող Տերը քեզ առաջնորդի։ Տերը օրհնի, այստեղ էլ հոգսեր կան, որ ճանապարհները բացվելու համար արդեն Աշոտ եղբայրը ասեց, մեր եղբայրներից, քուրերից նշանվել են, պետք է գան ամուսնություն լինի, ճանապարհները փակ է, իրանք էլ են խնդրել, որ աղոթենք, Լյովա անունով մերոնցից մեկի ամուսինն է, տենց քաղցկեղ հիվանդություն ունի, մահամերձա, Աստված ապաշխարություն տարաչինը, և բոլոր հոգսերը բերում են տիրոջ առաջ։ Հիմա սիրելիներ, հոգսերի պրոբլեմների այդ անունները եղբայրները թվարկեցին, բայց
ոնց որ մեր Գողյաթի անունը տվեցին։ Եվ Գողյաթի անունը տալուց կարծես թե Գողյաթի դրությունն է բարձրանում, որտեղ մեր ուժերից վեր է, բայց այդ բոլոր անուններից մեծ մեկը կա, ինչպես Հիսուսն ասեց, որ մեծ մեկը կա այստեղ, որ Տերերի Տերն է և թագավորների թագավորն է, ովքեր բռնված են այդ հոգսերով, բռնված են այդ հիվանդություններով, մենք չենք կարող դրանց հաղթել, բայց մենք կարող ենք դրանցից հրաժարվել Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով, իրավունք ունենք մենք ընտրություն անելու, մեկին այո ասելու, մեկին ոչ ասելու, մեկին հարելու, անձնվելու, մեկին հակառակ կենալու։ Այդ իրավունքը Տերը տվել է ամեն մեկիս։ Եվ հիմա միացեք այս խոստովանությանը, այս դավանությանը, սիրելիներ։ Մենք չենք դավանում Գողյաթի զորությունը, մենք դավանում ենք Տիրոջ զորությունը, որ Հիսուսի անունը այդ բոլոր անունների վրա, ինչքան հիվանդությունների, պրոբլեմների անուններ եղբայրները թվարկեցին, իշխանություն ունի այդ բոլորի Տերերի Տերը և թագավորների թագավորն է։ Մենք Հիսուսի անունն ենք կանչում այդ բոլոր պրոբլեմների վրա, որպեսի ջախջախվի Հիսուսի անունը և արմատից խլվի անդունդը գնա։ Կարծում եմ, որ ժողովուրդ կա, ես վստահ եմ ավելի ճիշտ, որ ժողովուրդ կա, որ հիմա մեզ լսում են, որոնք ավելի ուզում են առաջինը հոգևոր բժշկություն, հավատքի բժշկություն, որ առաջ հոգևորը կատարվի և ֆիզիկականը հետևից է գալիս իրենք։ Համար ես ուր գրքից մի տեղ եմ կարդում, որպես մենք Աստծո շնորհքից կարողանանք օգտվել, թե հոգևորապես և թե ֆիզիկապես։ Այս մեր զրույցը այստեղը, որ կարդալու են, մեր հավատքի բժշկության համար է, մեր հավատքն է Սուրբ Հոգին Աստծո խոսքի միջով շիտկում և հաստատում Տիրոջ սիրո, Տիրոջ շնորհքի վրա, Տիրոջ խոստումների վրա, որպեսզի Տերը իր խոսքը հիմա մեր կյանքում հաստատի հրաշտներով, նշաններով, բժշկություններով։ Հիմա այստեղ շատ կարևոր է, որ ես համարը, որ կարդում եմ, մենք միտք առնենք, որպեսզի մենք չխանգարենք Սուրբ Հոգուն, մենք հաճախակի աղոթում ենք, խնդրում ենք բժշկություն, բայց մեր աղոթքի մեջ հոգեբանորեն մենք խանգարում ենք Սուրբ Հոգուն։ Եվ այս զրույցի նպատակն է, որ այդ խանգարող արկերտները քանդվեն Հիսուսի անունով, ճշմարտությունը ճանաչելով են քանդվում, և Տիրոջ խոսքի հեղինակությունը բարձրանա, որ Տերը իր խոսքը հաստատի եղբայրներով, հրաշքներով, նշաններով։ Եփեսացիս երկրորդ գլխից 8 և 9 համարները պետք է կարդալ, սիրելիներ, որովհետև շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, և սա ոչ թե ձեզմե է, ապա Աստծո պարգևն է։ Եվ 9-րդ խոսքը, ոչ թե գործեր են, որ մեկը չբարձրանա։ Ալելույա։ Եթե դուք ուշադիր եք, սիրելիներ, փրկված ենք մենք, շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, ուրեմն Տիրոջ շնորհքով է լինում փրկությունը, սիրելիներ, բայց մեր կողմը որն է, հավատքի միջոցով, ուրեմն շնորհքը, որպեսի գործի այսօր, թե հոգևոր բժշկություններ, թե ֆիզիկական, Սուրբ Գիրքը ցույց է տալիս, որ մեր կողմը հավատքի միջոցով է լինելու դա, այսինքն մենք կարող ենք աղոթենք, բայց չլինի բժշկություն, մենք կարող ենք աղոթենք, բայց պրոբլեմները չլուսվի, աղոթքի պատասխան չլինի, որովհետև մեր աղոթքի մեջ, մեր աղոթքի հոգին չի բարձրանում աղոթքի մեջ Աստծո խոսքի հեղինակությունը։ Դրա համար Սուրբ Հոգին, եթե Աստծո խոսքի հեղինակությունը չի բարձրանում, Սուրբ Հոգին չի գործում, շնորհքը չի գործում, հավատքի միջոցով նշանակում է, որ մեր հավատքը Գողյաթը չի, մեր Գողյաթի անունի վրա չի, պրոբլեմներին, հիվանդություններին, մեր ուժերից վեր, անբուժելի, անհնարին պրոբլեմներին մենք չենք հանձնվել։ Եթե հանձնվում ես, ուրեմն աղոթքը այլևս չի աշխատում, որտեղ
շնորհքը չի աշխատում, աղոթքը դառնում է կրոն, բոլորն էլ աղոթում են, սիրելիներ, փարիսեցիներն էլ աղոթում, տաճարում աղոթում էր, եւ ծոմով էին աղոթում, շաբաթը երկու անգամ ծոմ էին պահում, բայց այդ աղոթքը Աստծո առաջ հաճելի չէ, որտեւ առանց հավատքի անհնար Աստծուն հաճելի լինել, այսինքն երբ է Աստծո շնորհքը իմ վրա եւ քո վրա, սիրելի եղբայրս եւ քույրս, գործելու, թեկուզ հենց իմ խոսքի ժամանակ եւ աղոթքի ժամանակ եւ ընդհանրապես ամեն օր, եւ Սուրգիտն ասում է, շնորհքը գործում է հավատքի միջոցով, եւ որպես օրինակ Աստծո խոսքից ուզում եմ տիրոշմով ցույց տալ Ղուկաս ավետարանի 15-րդ գլուխ անառակ որդու առակը բոլորիս հայտի է։ Երբ որ անառակ որդին հեռացել էր հորտից, սիրելի մեր, եւ նա սովամահ էր, դրանք հոգեոր վիճակներ են, հոգեոր խորհուրդներ են, եւ ում դուռը որ թակում էր անառակ որդին, նրան աշխատանք չէին տալիս, մի կտոր հաց տվող չկար, եւ մենք Սուրբ Գրքից գիտենք, որ երբ որ իրան ընդունեցին, մի հարուստ մեկ ընդունեց, իրա խոզերը առածացնելու ուղարկեց, եւ խոզերի եղջյուրներից թույլ չէին տալի, որ անառակ որդին իրա որովային, իրա սովը կշտացնի, այդ աստիճանից սոված էր, եւ հայրը գիտեր, հայրը Աստծո խորհուրդն, Աստված գիտեր, որ իրա որդին ապրում է, չի մեռը, եւ սովամահ է, բայց շնորհքը չէր աշխատում, ինչու հոր շնորհքը չէր աշխատում անառակ որդու վրա, չէր կարող հայրը, չուներ այդքան շնորհք, այդքան սեր, պակասել էր, չէր կարող մի կտոր հաց տար իրա ծառաներից մեկին, կամ մի քիչ գումար տար, կամ գումար չտար, որ չտաներ վատներ, մի կտոր հաց տար, սիրելիներ, ասել ծառաներից մեկին հանձնարարել, որ հասցրեք իմ որդուն, ինքը սովից մեռնում է, որպեսի չմեռնի սովից, մինչև խելքը գլուխ է եկար, բայց ինչու շնորհքը չէր աշխատում, եւ երբ աշխատեց շնորհքը, երբ է աշխատելու շնորհքը քո վրա, եւ երբ որ անառակ որդին դարձի եկավ, եւ եկավ հոր դուրը թակեց, եւ ինչ էր ուզում, սիրելիներ, հորից ինչ էր ուզում, սոված մարդը ինչ էր ուզում, բայց հետաքրքիր է, որ ինքը հաց չուզեց, ոչ էլ գումար ուզեց, ոչ մի բան չուզեց, նյութական ոչինչ չուզեց, որը ասեց, որ ես քեզ եմ ուզում, հայր, դու թույլ տուր, որ ես քո ծառան, քո ձեռքի տակ ծառա լինեմ, արժանի չեմ որդի լինելու, եւ եղբայրներ քույրեր, եւ երբ որ ինքը դեռ դա ասում էր, մենք գիտենք, որ հայրը գրկել էր իր որդուն, ինքը խոզեր առածացնելուց էր գալի, այդ աղտոտ, կեղտոտ խոզի հոտ էր գալի իր վրայից, խոզի հոտը դա մեղքի հոտն է, աշխարհի հոտ էր գալի, եւ Սուրբ Գիրքը ցույց է տալիս, որ հայրը գրկել իր որդուն, եւ վկայություն էր անում, բարձրաձայն հրճակում էր իմ որդիս, մեռածերու կենթանացավ, կորսվածերու գտնվեցավ, լսում էին, եւ անառակ որդին հանդիմանում էր հայրը, ասում էր, մի ասա, ի՞նչ որդի, ես արժանի չեմ քեզ որդի կոչվելու, ես ծառայներից մեկի պես ընդունեմ, եղբայրներ քույրեր, եւ հայրը հրաման տվեց, որ բոլոր հարցերը լուծվի, բոլոր շորերը փոխեք, մատանին մատը դրեք, ոշիկները հագցրեք, բարար զուարակը բորթեք, եւ բոլորը տուրախացեք, իմ որդիս որսված էր գտնվել է, շնորհքը, ուրեմն ինչ տեսավ հայրը, Աստված ինչ տեսավ մարդի մեջ, որ չկար այն ժամանակ, որ ինքը աշխարում էր, եւ դարձի գալու ժամանակ հայրը տեսավ, այդ ինչ էր, դուք շնորհքով փրկված եք հավատքի միջոցով, հավատքը աշխատեց, սիրելիներ, հավատքը ընտրություն է, նա իր ընտրությունն էր բերել հորը, եւ հայրը հերվից տեսավ,
նա սրտեր քննող աստված է։ Նա հերվից տեսա, որ անառակ որդին գալիս է և ինքը գոչեց իմ որդիս, ընդառաջ վազեց, շնորհքը սկսեց աշխատել, որտև անառակ որդին սիրելին էր։ Ինչ տեսավ հայրը նրա մեջ, նա իր ընտրությունն էր բերել, նա իր այոն էր բերել հորը, նա իր համաձայնությունն էր բերել, եղբայրներ քույրեր, և հայրը տեսա, նա սրտեր քննող է աստված, և հայտարարեց, որ ինձ որդիս է, նա ուղղակի ողջացավ, մեռած էր ու ողջացավ, փառք Հիսուսին սիրելն էր, ուրեմն վիճակին նայելով, նա անառակ որդի է, վիճակին նայելով, ես անարժան եմ հավիտյան, ես իմ համար եմ ասում, ես արժանի չեմ, որ Տերը հենց հիմա օրհնի ինձ, իմ աղոթքի պատասխանը տա, ես արժանի չեմ, վիճակին նայելով, բայց ընտրությանը նայելով, սիրելներ, վիճակին նայելով, ես շատ աճելու տեղ ունեմ, շատ մաքրվելու տեղ ունեմ, ես կատարյալ չեմ, ես իմ մասին եմ ասում, ունեմ բազում թերություններ, ունեմ պակասություններ, և այդ թերությունները, պակասությունները բժշկվում են աճման պրոցեսի ժամանակ, և մենք մինչև մեր կյանքի վերջ աճման պրոցեսի մեջ ենք, սիրելիներ, քան ես մարմնի մեջ ենք, մենք պակասավոր ենք, ուրեմն վիճակին նայելով, ես արժանի չեմ, որ Տեր այսօր օրհնի, դուք նայեք միա ձեր վիճակի, ժողովուրդ ջան, բայց ընտրությանը նայելով, իմ ընտրությանը նայելով, իմ ընտրությունը Տերն է, և հավիտյան Տերն է, ուրեմն վիճակին նայելով ես անարժան եմ, բայց հավատքին նայելով, ընտրությանը նայելով, այսօր քո փրկության օրն է, այսօր քո բժշկության օրն է, քո աղոթքի պատասխանը տալու օրն է, հարտվեք Տիրոջը, ժողովուրդ ջան, շնորհքը, շնորհքը աշխատում է, դա կապված չի մեր արդարությունից, դա կապված չէ մեր գործերից արդարության, մեր վիճակներից, դա կախված է Աստծո սիրուց, Աստծո խոստումներից, Հիսուսի արյունով կնքված խոստումներից սիրելիներ, բայց մեր համաձայնության, մեր ընտրությունով, ուրեմն մեր կողմը Աստծո խոսքի հետ համաձայնվելն է, նրան այո և ամեն ասելն է, անառակ որդին ինքը սկզբից, որ հետ համաձայն չէր, ինքը համաձայն էր իր սրտի ցանկությունների հետ և ինքը տրվեց նրան, բայց երբ որ ինքը դարձի եկավ, արթնացավ ինքը, հիշում եք ինքը ինչ ասեց, իմ հոր տան մեջ շատ բանվորներ կան, որ ապրում են, բայց ես ստեղ մեռնում եմ սովամա, նրանք հացով լեցված են, այսինքն կյանք կան դեղ, ստեղ կյանք չկա, և ինքը եկավ այդ կյանքին, և այդ կյանքը դիմավորեց նրան, նրան դուր չշպրտեց, և ասեց որդիս, ալելույա, եթե կոնտրությունը դու տվել ես Տիրոջը, հաստատի հիմա, եթե չես տվել, թե այսօր սկիզբը լինի տալու, քո համաձայնությունը Աստծո խոսքին, և այդ ընտրությունը, որ դու տվել ես, պահի ամեն օր, որտև հավատքի պատերազմ է սիրելիներ, և ամեն օր դու հավատքը պահելով, հավատքը դառնում է քո արտարությունը, և քո արժանիքները Աստծո խոստումներն են, և խոսքի համեմատ Տերը օրհնում է քեզ, Տեր իր խոսքը փառավոր է անում, շնորհքը սա է, որ քո հետ կապ չունի, դա իր խոստումներն են, Տերը խոստացել է, և Տեր իր խոստումն է կատարում։ Երկրորդ Կորինթացից թղթում 9-րդ գլխում, ժամանակը շահելու համար չեմ ուզում կարդալ, 9-րդ գլուխ, 2-րդ Կորինթացիներություն, 2-րդ թագավոր ներողություն, օրինաց գիրքը, 2-րդ գիրք օրինաց, 2-րդ գլուխ, 9-րդ գլուխ, խոսքը հետևյալն է, որ երբ որ Աստված Իսրայելին հանել էր Եգիպտոսից, և ինքը ասում է, ով Իսրայել, հանկարծ քո սրտի մեջ չասես, որ Տերը իմ արդարության համար է Եգիպտոսից հանել և տանում է Քանանու երկիր, ապա Տերն ասում է, որ Աստված խոստացել է,
ձեր հայրերին, Աբրահամին, Իսահակի եւ Հակոբին։ Եվ Աստված իր խոստումն է կատարում, իր խոստումը ձեզ հետ կապ չունի։ Դուք խստապարանոց ժողովուրդ մնեք, կամակոր եւ խստապարանոց ժողովուրդ մնեք։ Վիճակին նայելով, նրանք այս վիճակը, խստապարանոց, կամակոր, հպարտ, սիրելիներ, բայց խոստումքին նայելով, Աստված իր խոստումն է կատարում։ Շնորհքը աշխատում է, այ հավատքը խոստումքն է, հավատքը Աստծո խոսքն է, շնորհքը աշխատում է խոստումքի իման վրա։ Երբ որ դու ապավինել ես խոստումքին, այդ խոստումքը քո կյանքում ապացուցում է հրաշներով, նշաններով։ Եվ ովքեր որ անապատի մեջ ապավինեցին տիրոջ խոստումներին, նրանք վայելեցին խոստումքները, Քանանու երկիրը վայելեցին, եւ ովքեր որ մնացին անհավատ եւ տենց էլ տիրոջ խոստումներին չապավինեցին, նրանք ճանապարհի կեսին մնացին, նրանք մեռան անապատում։ Ուրեմն շնորհքը երբ է աշխատում, երբ է հիմա գործելու տիրոջ զորությունը քո վրա, որն է քո կողմը, դու նայում ես քո վիճակին, ասում ես, մեկա Տեր ինձ չի օրհնի, ես այսօր չեմ բժշկվի, ես այսօր չեմ մկրտվի, ինչքան պետք է ես մաքրվեմ, սա սխալ հավատք է, սիրելիներ։ Ուրեմն Տերը մեր հայացք ուղղում իր խոստումներին, հավատքը Աստծո խոսքն է, խոստումներն են։ Մեկը բժշկության կարիք ունի, մեկը Սուրբ Հոգով մկրտվելու կարիք ունի, մեկը հոգևոր բժշկության, մեկը սատանայի կապանքների մեջ է, կապանքներից ազատագրվելու կարիք ունի։ Ես չգիտեմ ով ինչ կարիք ունի, սիրելիներ, ես մարդ եմ, ես էլ հոգսեր ունեմ, բայց որպեսզի տիրոջ զորությունը գործի, Աստված ուզում է տեսնի քո սրտի մեջ հիմա, որ դու իր խոստումներին ես ապավինել, որ Տերը քո բարի հովիվն է եւ քեզի առաջնորդում է արոտավայրերը, կյանքի ջրերի քովը կառաջնորդի քեզի, որպեսզի կենաց ջուրը խմես, կյանքի ծառը ճաշակես, Քրիստոսը ճաշակես, դու հավատում ես ես խոստումներին, որ նա ամեն օր ինձ ու քո հետ է, քեզ հետ է, մինչև աշխարհի վերջը։ Մենք հավատում ենք ես խոստումներին, թե ոչ, սիրելիներ, եւ քո հավատն է քեզի փրկելու։ Ուրեմն, ինչքան որ քեզ Աստված օրհնել եւ ինչքան էլ որ պետք է օրհնի, երբեք չասես, քո սրտի մեջ չասես, որ Տերը մի լավ բան տեսավ քո մեջ, դրա համար օրհնեց, սա արգելքն է։ Հետո կտրվի կապը, օրհնությունները կդադարեն, եւ ինչ էլ որ Աստված տվել է, դու կկործնես, որտեղ վերագրեցիր քեզ, պետք է վերագրվի տիրոջ շնորհքին, տիրոջ խոստումներին, շնորհքի գործնեությունը վերագրվում է տիրոջ խոստումներին, Հիսուս Քրիստոսի արյունով կնքված խոստումներին, հառավորվի ճշմարտությունը, ժողովուրդ ջան։ Եվ զուգահեռ ուզում եմ խոսքի համեմատ երկրորդ եղբայր, իր մեծ եղբայրը անարագորդու, տեսեք 9-րդ խոսքը մենք կարդացինք, չէ՞, եւ սա ոչ թե ձեզ մե է, ապա Աստծո պարգևն է, ձեր գործերից չի, որ մեկը չպարծենա, 8-րդ խոսքում Աստծո պարգևն է, 9-րդ խոսքում ձեր գործերից չի, որ մեկը չպարծենա։ Հիմա անարագ որդու մեծ աղբերը եկավ, ինչ էր ասում, նա հորտերից չէր հեռացել, գիշեր ու ցերեկ ծառայում էր, եւ ասեց, երբ որ իմացավ այդ քեֆի ուրախության հիմքում ինչ անգնած, եւ ծառաներից ասեցին, որ քո աղբերը վերադարձել է տուն, հայրը պարար զորակտամորթ է, եւ նա խռովել էր, նա բարկացել էր, նեղվել էր, սիրելիներ, ներս էլ չէր մտնում, եւ հայրը դուրս էր եկի, աղաչում էր, դու գիտե գրվածը, եւ ինքը ինչ ասեց, հայրը ասում էր, որդի աղբերը տեկելա, որդիս եկելա, արի ուրախացի, ասում էր, անառակների հետ լրիվ քո ունեցվածքը վատնեց, եւ դու նրան պարար զորակն ես մորթել, բայց գիշեր ու ցերեկ, ասում էր, ես քեզ ծառայեցի, եւ քո խոսքից դուր չեկա, դու մի ուլել չտվեցիր, որպեսզի ես իմ բարեկամներս հետ ուրախանամ։ Սիրելիներ, ինչու մեծ եղբայրը նույնպես
չոք տվեց հոր շնորհքից։ Մենք հոր պատասխանից հասկանում ենք, որ շնորհքը առատեղ է մեծ եղբոր վրա։ Բայց ինչու շնորհքը չգործեց, որովհետև հայրը չասեց, տղա ջան, ճիշտ աշխատել ես, բայց մի քիչ էլ որ աշխատես կվաստակես ուրը, այդպես չասեց։ Ասես, որդիս, բայց չէ, որ ես ինչ-որ ունեմ, դա քոնն է, բժշկությունը քոնն է, ազատագրությունը քոնն է, սատանայի կապանքներից, ես չգիտեմ ով ինչ ազում, Սուրբ Հոգին մկրտվելը քոնն է, էլ ինչ եք ուզում, սիրելիներ, անբուժելի հիվանդություններից բժշկվել, տերն ասում է քոնն է, բայց ինչու շնորհքը չի աշխատում քո վրա, որտեվ այն մի եղբայրը մի ծայրահեղության մեջ էր, այս մյուս եղբայրն էլ հաջորդ ծայրահեղության մեջ էր, նա կապում էր իր վիճակի հետ, նա կապում էր իր գործերի հետ, իսկ ստե Սուրգիտն ասում է ոչ թե գործերից, առևտուր անում Աստծո հետ, հոր հետ առևտուր անում, սիրելիներ, Աստծո հետ առևտուր հնարավոր չի անել, դրա համար չի կարելի անել, ոչ թե չի կարելի համար, չի կարելի, որտեղ անհնար է։ Հիմա այս մեծ աղբերը առևտուր անում, ես գիշեր ու ցերեկ ծառայել եմ, ուրեմն դու մի գործ գտնես, որ արդարանաս Աստծո առաջ, դու ապավինի հոր սիրուն, նա հայրն է, նա սերը ձրի է, կապ չունի մեր վիճակի է, ձրի է, դա իրա բնույթն է, Արեգակը Աստծո խոսքն ասում է, տակացնում է թե արդարներին և թե մեղավորներին, նույն Արեգակը, եթե մի մարդ ամեն օր բարի գործ անում, տակացնում է նրան, նրա կողքին մի ուրիշ մարդ, որը մարդասպան է, հող ավազակ, մարդասպան, և նրան էլ է տակացնում Արեգակը, չի ասում, դու մարդասպան ես, քեզ չեմ տակացնի, այս է արդար մարդ է, նրան կտակացնեմ, այդպես չի ասում, սիրելիներ, հիմա այստեղ որպեսի դու օգտվես հոր շնորհքից, ուղղակի քո այոնը ոչից է կախված, անառակ որդու պես ապավինել հոր սիրուն, ապավինել հայրական սրտին, հայր ասեց, քո տան մեջ ինչքան բավորներ կան հացով լցված, ինձ էլ ընդունի մի հատ բանվոր, մի հատ ծառա, ապավինել էր հոր սիրուն, նա վստահել էր հոր խոստումներին, հորն էր վստահել, այդ հայրական սրտին էր վստահել, սիրելներ, մենք հավատում ենք այդ սրտին, դա աստվածային սիրտ է, ժողովուրդը, հարց տվեք տիրոջը, այսպես որ մենք խոսում ենք ուծությունը իշնում, որտեղ ճշմարտությունն է բարձրանում, որտեղ տիրոջ շնորհքն է բարձրանում, այն հիվանդությունների անունները արդեն մնացին ստվերում, տիրոջ շնորհքն է բարձրանում, եվ այդ շնորհքին մնումա, որ դու այո ասես, եվ այդ այոն ամեն օր պահես, եւ ովքեր այո են ասել, այոները հաստատեք ամեն օր, դա ընտրությունն է, դա համաձայնությունն է, այո եւ ամեն, սիրելիներ, եւ այո եւ ամենի դեպքում, երբ որ սրտանց է, շնորհքի դռները բացվում են, հալելույա, ես հավատում եմ, որ հիմա ժողովուրդ կան, որոնք երեխայի պես, թեկուզ անառակ որդու կարգավիճակում գտնված, որ անառակ որդի են, բայց որ հիմա դու քո ընտրությունը տիրոջն ես տալի, շնորհքի դռները բացվել են քո վրա, շնորհքի դռները բացվել են քո վրա, եւ գետերը հոսում են, սիրելիներ, հառավորվի Հիսուսի անունը, եւ մեծ աղբեր անառակ որդու, տեսեք ստեղ արգելքը որն է, նա շնացող չէր, գողացող չէր, բայց նա էլ ապավինել իր արդարությանը, ժողովուրդ ջան, նա ապավինել իր արդարությանը, ոչ թե հոր խոստումներին, Աստված իր խոստումներն է հաստատում հրաշքներով, նշաններով, հիմա դու ինչ հիման վրա է ծաղոթում, ինչի հիման վրա է ծաղոթում, ինչ հիմքը որն է քո աղոթքի, հիմա այս մեծ եղբոր հիմքը, որ ուլի մասին էր խոսում, իր գործերն էր, եւ հայրը այստեղ շնորհքը չի աշխատում, եթե գործերից է, եթե դու մեկի համար աշխատում ես, եւ քեզի դրա փոխարենը վարձատրում են, դա շնորհք չի,
դու աշխատել ես, բարձրացրում ես։ Հիմա դու աշխատել ես Աստուքը, այդ բժշկությունը դու աշխատել ես, վաստակել ես։ Դու չես վաստակել։ Փրկությունը դու վաստակել ես։ Պրոբլեմների լուծումը դու վաստակել ես։ Ինչո՞վ ես վաստակել։ Հույսդ ինչի վրա է, եղբայր ջան։ Վրեժ եղբայր, ինչի վրա է քո հույսը։ Սիրելի քույրս, սիրելի եղբայրս, ինչի վրա է քո հույսը։ Մի անարակ որդու մեծ ախպերն ասում են, վաստակել եմ ես։ Այն էլ ասեց, բան չունեմ ասելու։ Չասեց, քիչ ես ծառայել։ Չասեց, ծառայել ես, մի քիչ էլ որ ծառայես, կհասնի քեզ ուլը։ Մեկի տեղ էլ կու հատ կտան, ո՞տես չասեց։ Ասեց, որդիս, ես ինչ որ ունեմ քոննա։ Ինչ որ ես ունեմ, շատ հետաքրքիր պատասխան է տալիս ուր գիրքը։ Այդ բոլորը, այսինքն, փրկության դռները փակ չի, դու չես օգտվել։ Դու չես բժշկությունը վերցրել, փրկությունը, որտեղ դու չես վստահում հոր սիրուն, դու չես վստահում նրա խոստումներին, դու քեզ ես վերագրում, դու առև տուր ես անում, դու հավատքը գցել ես Աստծո վրա, գործը վերցրել ես քո վրա։ Եվ ամեն անգամ ասում ես, որ մեղքերը խոստովանելով, քո սրտի մեջ ասում ես, եթե բարձրաձայն էլ չես ասում, ես էլ եմ դա ապրել ճանապարհներով, մենք անցել ենք սիրելներ, ասում ես, որ Տեր, ես անգամ էլ մի պատժի ների ինձ, քո սրտում դու ասում ես չէ։ Ես կաշխատեմ, որ մյուս անգամ բոլոր քո պատվիրանները կատարեմ։ Դու Աստծուն ասում ես, որ ին վրա մի կասկածի ես կանեմ։ Հավատքը գցել ես Աստծո, հավատքը քո վրա վերցրա։ Հավատքի միջոցով շնորհքը Աստծուն է։ Ես ու դու այդքան շնորհք չունենք, սիրելիներ։ Մենք շնորհք չունենք, որպեսզի մենք կարողանանք վաստակել փրկությունը, բժշկությունը, ուլը, քո ուլը որն է, դու ինչ ես ուզում։ Մեկի ուլը բժշկությունն է, մեկի ուլը սիրելին է, ազատագրվելն է սատանայի կապանքներից, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ այդ ուլը դու չես կարող վաստակել, դա քոնն է։ Շնորհքը Աստծո ամեն օր կա, շնորհքի շրջան է, սիրելին է։ Բայց որ քո սրտում դու չես կապել Աստծո շնորհքի հետ, կապել ես քո վիճակի հետ մեծ աղբորպես, դրա համար էլ աղոտքի պատասխան չկա։ Ուրեմն Տերը բժշկում է քո հավատքը, թող բժշկություն լինի, սիրելիներ, որ քո հավատն էլ քեզ բժշկի։ Ուրեմն հիմա որ մենք պետք է աղոթենք, ինչքան էլ մեծ են քո խնդիրները, անհնարին են, քանի տարվա են, դնում ենք Հիսուս Քրիստոսի ոտքերի տակ։ Ինչքան էլ սատանան համոզում է քեզ, որ դու արժան չես, որ այսօր Աստված աղոթքի պատասխանը տա, ինչքան էլ սատանան ապացույցներ է բերում, ապացույցներով է խոսում նա, օդի մեջ չի կրակում նա, սիրելիներ, ապացույցներով ապացուցում է քո աչքի դեմը դնելով, որ նայի քո գործերին, նայի քո վիճակին, էսի, բա էսի, բա մյուսը, բա մյուսը, ոչ Աստված քեզի բժշկի այսօր, գնա սրանք սաղ մաքրին օր, ուրեմն սիրելիներ, սրանք սատանայի ստերն են, երբ սա սխալ հավատք է, այսօր է փրկության օրը, այսօր է այդ ուլը ընդունելու ժամանակը, այսօր է, այն ասում է, ես ինչ որ ունեմ քոնն է, տղա ջան, աղջիկ ջան, նա չի փակե այդ առատության օրհնության դռները, բաց են այդ դռները, շնորհքի դռները բաց են ամեն օր, ուրեմն մենք ապավինում ենք տիրոջ խոստումներին, ապավինում ենք հայրական սրտին, ապավինում ենք հոր սիրուն ժողովուրդ, եւ այդ հավատքով փառաբանելու ենք տիրոջը, եւ այդ հավատքով ասելու ենք, որ հայր, ես քեզ եմ ուզում։ Մի եղբոր այդպես խմբով հավաքված աղոթք են անում, եւ մի եղբայր տեսիլք է տենում, Հիսուսը ներկայանում է կլոր շրջան այսպես կազմած, աղոթում են, եւ Հիսուսը մոտենում է, մի եղբոր ձեռքը դնում է գլխին, օրհնում է, հաջորդ եղբորը մյուսին, հետո որ տեսիլք է տենում, իրան էլ մոտենում է, Տերը ձեռը դնում է գլխին, եւ մի եղբոր վրա ձեռք չի դնում Հիսուսը, եւ այս եղբայրը մտածում է, ասում է, դեն ասես եղբայրը ինչ մեղքեր գործե, որ Տերը բոլորին օրհնեց բացի իրանից, եւ այդ ժամանակ Սուրբ Հոգին, այդ ժամանակը իրան մոտենում, ձեռք դնում իր գլխին էլ եւ օրհնում, եվ ասում է, որդիս, ուրեմն լսի, ես ձեզ բոլորիդ որ օրհնում եմ,
օրտնում է, որտեղ դուք ես օրտության համար եք աստծուն փարտալի։ Իսկ ես եղբորը օրտնեմ է, չօրտնեմ է, ինքը ինձ վրա չի կասկածում։ Նա տիրոջ սիրո վրա չի կասկածում, նա հոր շնորհքի վրա չի կասկածում, նրա ընտրությունը Տերն է։ Ալելույա, դու բժշկություն ունի Հիսուսի անունով։ Սիրելիներ, ուրեմն որպեսզի այդ հոգսերը եւ այդ հոգսերի Տերը, որ Սատանան է, որպեսզի պապանձվեն տիրոջ ոտքերի տակ եւ եկեղեցու ոտքերի տակ ջախջախվեն եւ արմատից խլվեն, անդունդը գնան Հիսուսի անունով։ Ուրեմն մենք մեր վիճակին նայելով անարժան ենք, բայց ապավինում ենք հոր սիրուն, անառակ որդուպես հանձնվում ենք նրա շնորհքին։ Դուք փրկված եք շնորհքով, հավատքի միջոցով, այս ընտրության միջոցով, այս այո կատարյալ այո ասելու միջոցով, մեր սրտի համաձայնության միջոցով, ահա ճանապարհը, զորությունը, որ քո վրա գա։ Եվ ես տեսնում եմ, որ Տերը շատերի սրտերի հետ խոսում է եւ շատ սրտեր պատրաստեց օրդության համար, որտեղ Տերը ներկայ է, Տերը պատրաստ է առատապես օրհնելու, անառակ որդուն առատապես օրհնեց։ Սիրելիներ, առատապես, չասես մի կտոր հաստվեք, լեթո յոլայետա մինչև տենանք ինչ արվում, առատապես օրհնեց, մի բան փակ չմնաց։ Ալելույա, ընտրությունը, կատարյալ ընտրությունից հետո առատապես բացվում են շնորհքի դռները հավատքի միջոցով, այսինքն ընտրության միջոցով։ Եվ ընտրությունը բարձ է, ընտրությունը, սիրելիներ, հավատքը բարձ է, որ ես հավատում եմ Աստծուն, մեռնեմ Աստծո ձեռքանը։ Հավատքը ընտրություն է, Աստծո խոսքի հետ համաձայնվել է, մեղքին մերժելն է որպես աղ, հին մարդին մերժելն է որպես աղ, Սատանայի կապանքները մերժելն է որպես ստատություն, որպես ստատության հայր Հիսուսի անունով, եւ Աստծո խոստումներին ապավինելն է եւ հավատքով զորացած նրան փառք տալն է։ Ալելույա, ես այդպես տեսնում եմ, իմ մեջ տեսիլքա բացվում, որ շատ սրտեր բժշկվեցին եւ այդ սրտերը արդեն փառք են տալի Տիրոջը։ Մենք հիմա ընդհանուր ենք փառաբանելու, չենք խնդրելու, փառաբանելու ենք, եւ այդ փառաբանության ժամանակ հավատքով փառաբանողները բժշկվելու են, ազատագրվելու են, մկրտվելու են, Սուրբ Հոգով են լցվելու, որտեւ դա Տիրոջ խոսքն է։ Եվ հավատքով փառաբանելը սա թող նշան, ի նշան լինի հավատքի։ Եթե դու փառաբանում ես, ուրեմն հավատում ես, որ փառաբանում ես, սա հավատքի նշանն է։ Եվ փառաբանության ժամանակ ավելի շատ բժշկություն ալինում։ Աղոթենք, սիրելիներ, եւ ես բոլորը բերենք Տիրոջ առաջ, Աշոտ եղբայր, աղոթ կանեմ։ Աղոթենք, բրեժ եղբայր ջան, Տերը օրհնի։ Փառաբանում ենք քեզ, ժողովուրդ իրոր զորությունը ներկայա բժշկելու։ Ո, այդ օծությունը, այդ ամպը Սուրբ Հոգուց ածկել այս դաշտը, ովքեր հիմա այս օրենի մեջ են, Սուրբ Հոգու դաշտը ծածկել է։ Ես հայտնությունով եմ խոսում Հիսուսի անունով, ավա Աոչ, ալելույա, Սլավա Տիբե Գասպոց, փառավորում ենք քեզ, շնորհակալ ենք, փառավորում ենք քեզ, ո Տեր, շնորհքի դռները բացվել են եւ քո շնորհքը մեր հոգու աչքերը բացեց, մեր հավատքի աչքերը բժշկեց, եւ շատ սրտեր հիմա ուրախությունից թրթռում են, ուրախացան շատ սրտեր, Տեր, ո դու ցույց ես տալի, որ շատ սրտեր ուրախացան, որովհետեւ Սատանան կապել է իրանց վիճակի հետ, բայց իրանց հավատքը դու բժշկեցիր, որ քո հետ կապ չունի, գիշերցերեք ես աղոթե, թե անառակ որդի ես կապ չունի, ապա կապ ունի հոր խոստումների հետ, եւ այդ խոստումները վայելում ես քո ընտրությամբ Հիսուսի անունով։ Մեծ աղբոր ընտրությունը հայրը չէր, իր բարեկամները դուրսն էին, իր անգերները, որոնց հետ ինքը ուրախանում էր, նա հայրը չէր։ Օ, թող բժշկություն լինի, առաջ հոգևոր բժշկություն, սիրելի փրկիչս, առաջ մեր ընտրությունը, որ կատարյալ դու լինես քո խոստումները, ավա Աոչ, բոլոր լսողները թող այո եւ ամեն ասեն, սիրելիներ, ավա Աոչ, ալելույա, դու ուրիշ բան չես էլ կարող անել, դու միայն պետք է ասես, որ համաձայն եմ քո հետ, մերժում եմ մեղքի կյանքը, հին կյանքը, աշխարհի կյանքը մերժում եմ, ավա Աոչ, ալելույա,
հարկեզի, հարկեզի։ Մեր խոսքերով ասած խաչն ենք անում, խաչ ենք քաշում այդ բոլորի վրա։ Շնորհակալ ենք այս բժշկությունների համար, հարկեզի։ Հոգևոր բժշկություն ա գնում, ժողովուրդ ջան։ Սա ամենակարևոր բժշկությունն է, բժշկվում է քո հավատքը և կապնվում է Աստծո խոսքի հետ, Սուրբ Հոգին, մեր հավատքը խառնում է Աստծո խոսքի հետ, մեկ է դառնում, որ ոչ թե միայն այսօր օրհնի, այլ ամեն օր օրհնի, հարկեզի, ինձանից սկսած, բոլորիցս վերջացրած, քո շնորհքը թող աշխատի Տեր Հիսուս ամեն մեկիս վրա, եթե որևէ մեկս էլ մեծ աղբոր պես անառակ որդու մեզ հետ են կապում, առևտուր են կանում, թող բացվի մեր հոգու աչքերը, թող բժշկություն լինի Հիսուսիս անունով, դուք փրկված եք շնորհքով հավատքի միջոցով, ահա ճանապարհը շնորհքի հայտնության, ալելույա, անառակ որդին իր ընտրությունն էր բերել, վիճակին նայելով նա պատժվելու արժանի էր, նա դժողքի էր արժանի Տեր, բայց դու նրա ընտրության վիճակին նայեցիր և իր ընտրությունը դու էիր կատարյալ, հարկեզի, մյուս աղբերը չէր կարող օգտվել քո շնորհքից, որտև նա ընտրություն չուներ, նա առևտուր էր անում քո հետ, նա ասում էր, այսքան չարչարվել եմ, դու հատուցանի, դու վարձքը տուր, ով Հիսուս, մենք չենք կարող վաստակել փրկությունը, մենք տարիներով էլ, որ ճգնենք, չենք կարող բժշկությունը, ազատագրումը, պրոբլեմի լուծումը վաստակել, խոստովանում ենք, որ անարժան ենք հավիտյան, բայց քո խոսքի համեմատ, այսօր է փրկության օրը, այսօր հենց հիմա է բժշկության օրը, մոտեցիր ամեն մի քրոջս և եղբորս, քո խոստումի համաձայն, քո արյան շնորհիվ, քո հայրական սրտին ենք ապավինել, քո հայրական շնորհքին ենք ապավինել, անսահման է, քո շնորհքի դռները բաց են, այսօր շնորհքի օր է, այսօր դատաստանի օրը չէ, այսօր փրկության օր է, Հիսուսիս անունով, հարկեզի, Աշոտ եղբար շարունակի, եղբար ջան, փառաբանությունը շարունակվում է, ժողովուրդ փառաբանեք Տիրոջը, բժշկությունները շարունակվում են, ալելույա, աղոթում ենք ժողովուրդ ջան, աղոթում ենք, ես հավատում եմ, որ շատերիս վրա իջել է Տիրոջ ներկայությունը, Սուրբ Հոգու դաշտը բացվել է ժողովուրդ ջան, այս սա է, որ մենք ուզում ենք այսօր, որ Տերը այցելի մեզի և խուսա մեր սրտերի հետ, ուղի մեր այն բոլոր սխալ ու ծուռ ու մուր ճանապարհները, որ կասկածները քանդվեն մեր կյանքում և միշտ և հավիտյան ապավինենք մեր սիրելի Աստծուն, որ նա իր միակ որդուն տվեց ու չխնայեց մեզ համար, նա չի խնայի մեզ համար ուրիշ ոչ մի բան, այս հավատքը թող Աստված սկսած ինձանից բոլորի սրտերի մեջ հաստատում պահի, և որ Սատանան չկարողանա իր խորամանկ, իր չար լեզվով, ստախոզ լեզվով կարողանա մեզի խաբել և կասկածանքների մեջ գցել։ Շնորհակալ ենք երկնավոր հայր, փառաբանում ենք ամնդ Սուրբ, դու այնպիսի լույս ես տվել մեզի, որ խավարի բոլոր գաղտնիկներն ու ստությունները բացված են այսօր մեր առջև, թող քո անունը փառավորվի և դու քաշիր մեզի դեպի քո որդուն Հիսուս Քրիստոսին և նա մեզ պիտի ցույց տա քեզի և մենք քեզ պիտի ճանաչենք քո որդու միջոցով և դու պիտի գաք ու բնակվեք մեր սրտերի մեջ, սա կլինի մեր ամենամեծ բժշկությունը, ամենամեծ նվերը մեզի երկնքից, որ հայրը որդին և Սուրբ Հոգին մեկացած մեր սրտի մեջ կբնակվեն, մենք էլ իր սրտի մեջ կբնակվենք, փառաբանում ենք ամնդ Սուրբ, Տեր, մեր ծնողներն անգամ չեն կարող այդպիսի սեր և համբերություն ցուցաբերել մեր նկատմամբ, որ մեզ ծնել են ցավով, մեծացրել են ցավերով, բայց դու Տեր Աստված, դու ապացուցեցիր և ցույց տվեցիր մեզանից շատերին, որ դու մեզ այնպես ես սիրում, որը որ հավիտենական է և հավիտենության համար է, փառաբանում ենք ամնդ Սուրբ, գոհանում ենք քեզանից Տեր, մենք տկար մարդիկ ենք, մեր միտքը, մեր ուղեղը չի աշխատում այնպես,
որ մեր մեջ մենք կարողանանք հասկանալ քո խոսքը, հասկանալ այն քո սերը եւ այն գործերը, որ մեր համար անում ես, բայց դու կատարյալ Աստված ես, դու չես նայում մեր տկար թերի հասկացողություններին, մեր թերի քայլերին, Տեր, դու շարունակում ես մեզի հավիտենական կրակներից ազատագրել, հավիտենական տառապանքից ու տանջանքից, դու այսօր մեր ներսը ազատագրում ես քո լույսով, քո Սուրբ Հոգիովդ, դու մեզ այսօր պաշտպանում ես քո Սուրբ Հրեշտակների միջոցով, քո խոսքն ես ուղարկում եւ բժշկում ամեր հոգիները եւ քո որդու Հիսուս Քրիստոսի հետ միասին մեզ հարուցանեցիր, Տեր Աստված, փառքեզ, փառքեզ այդ նեղությունների մեջ, անառակ որդին էլ հարություն առավ եւ խոնարհված եկավ իր հոր առջև եւ ասեց, որ հայր, ես արժան չեմ որդի լինելու, եւ նույնա ինքը որդի էր, բայց ինքը այնքան խոնարհվեց, որ որդիական իրավունքը անգամ գործի չդրեց, նա եկավ ծառայի տեսքով, նա եկավ խոնարհված հոգով, ինքը ավելի խորը ճանաչեց, որ իր հայրն էլ այդ հոգին ունի, ինչպես Աստված իր որդու միջոցով հայտնեց մեզի իր էությունը, Աստված էր բարձրում բնակվող, բայց նա այնպես խոնարհվեց, բայց նա ծառայի կերպարան քաքավ, մարդի պես մեռավ, որպիսի մենք իր բնությունը ժառանգենք, ալելույա, ալելույա, թող այդ բնությունը գա մեր մեջ եւ կբժշկվենք, Տեր, այդ բժշկությունը կլինի, եւ որ քո էությունը մենք ընդունենք այնպես, ինչպես որ դու կաս, Տեր Աստված, ալելույա, ալելույա, ես հավատում եմ, որ հիմա շատ ազատագրություններ են լինում, ազատագրություն ա լինում, թող փառավորվի աննդ Սուրբ Տեր, շատերի սրտերի մեջ լույսը բարվում ա, այդ սրտերը, որ խավարել էր քո լույսը, նորից պիտի բարվի, որովհետև պլպլած պատրույկը պիտի չմարի, ճախճախված եղեկը պիտի չկտրվի, Տեր, դու սեր ես հավիտենական, դու որ մեզի ընտրեցիր, դեռ երկիրն ու երկինքը չստեղծված, մենք քեզ չենք ճանաչել, Տեր, մենք քեզ հակառակ ենք եղել, հայոյող ենք եղել, բայց դու դեռ երկիրն ու երկինքը չստեղծած մեզի սիրեցիր, եւ դու ամեն մեկիս համար մի օր դրեցիր, որ մենք պիտի քեզ ճանաչենք, որ քո այցելությունը պիտի ընդունենք, եւ մենք ընդունել ենք, Տեր, մենք քո անունդ ենք կանչում, Տեր, ինչքան էլ որ տկար ենք, ընկած ենք, սխալ ենք, Տեր, բայց քո անունն ենք կանչում, մենք մերժել ենք աշխարը, մենք մերժել ենք սատանան, նրա բերած հրապուրանքները, նրա բերած զվարճությունները, ժամանակավոր կեղծիքը, ժամանակավոր հարստությունն ու փառքը, հպարտությունը, մենք մերժել ենք, հայր, քո խոսքը լսելով, քո որդուն ընդունելով, փառաբանում ենք անունդ Սուրբ, այ, հիմա է, որ քո անունը պիտի փառավորվի մեր սրտերի մեջ, երբ որ ճշմարտությունը մենք ճանաչենք, եւ այդ ճշմարտությունը մեզի ազատ կանի, եւ մենք ճանաչենք քո փառքդ, մենք ճանաչենք քեզ, թող փառավորվի անունդ Սուրբ, ալելույա, սլավա տիբիա, ժողովուրդ ջան, Սուրբ Հոգով աղոտ կարեք, Սուրբ Հոգով աղոտ կարեք, եւ նրանք, ովքեր որ այսօր շատերն են գրել, խնդրում եմ աղոտ կարեք, որպեսզի մեր վրայից ընկնի կոտը այս սառած վիճակը, տիբիա, ալքիրիբիդի գլորիա, գլազը, գրապը, գրաուդան, ալքարփադզին, պրոդ, կրոդզին, կրաուզը, կրաուդն, թողքան դվի սատանայի բոլոր կեղծիքները, թողքան դինեն քո ժողովրդի ոտքերի տակ, Հիսուս, գրեբ ռոնդսի, կրաուզն, ճշմարտությանը լույսը թող մեր մեջ տարածվի, որպեսզի խաբարը հեռանա, Տեր, մինչև լույսը չգա, խաբարը չի հեռանա, թող լույսին իր տեղը զիջի, երբ որ լույսը գա, նա կփախչի չորեքպա, Տեր Աստված, մենք փառավորում ենք անունդ Սուրբ, գոյություն քեզի, բլագադարիմ, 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 Սպիտոյ Դուխ, բլագադարիմ, Սպիտոյ Դուխ, Святой Дух, аллилуйя,
Դուխ Սվիտոյ, ալելույա, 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 փառք ես Տեր, փառք ես քո այցելության համար, ալելույա, ալելույա, քո ուրախությունդ Հիսուս, քո ժողովրդի մեջ ա, դու միշտ ուրախանում ես մեզանով, փառք եսի Տեր, օգնիր մենք էլ միայն քեզանով ուրախանանք, քո տվածով ուրախանանք, ալելույա, քո տվածը թավիտենական ա եւ մեկը չի կարող մեր ձեռքից վերցնել, իգրոհ դ գրաուս քրեբը դ լոու քրեբը դ տաուզն, քո այն բոլոր ժառանգությունը, որ մեզի տվեցիր Տեր, քո աջյունով ես կնքել, մեկը չի կարող այդ կնիկը քանդել եւ մեր ձեռքից վերցնել այն ժառանգությունը Տեր, որ քո աջյունով ստացար Տեր, այս ժառանգությունդ եւ մեզ տվեր ժառանգություն, դու մենք քո ժառանգությունդ եղանք Տեր, Հիսուս քո չարչարանքների պտուղը եղանք, քո արյան պտուղը եղանք, եւ այդ չարչարանքների պտուղը այսօր քո ժառանգությունը պիտի վայելի, փառք եզի, փառաբանում ենք աննծուր բոլոր հիվանդությունները, անուն առանուն թող քանդվեն, գլորիա կլոս քրեվեր լայդեն, մեր ընտանիքի անդամներին, մեր քույր եղբայրներին բերում ենք քո արյանը տաք, Հիսուս, բերում ենք եւ այդ համարձակությունով մենք հրամայում ենք բոլոր չար ուժերին, որ թողնեն մեր բոլոր քույր եղբայրներին, եւ նրա իշխանությունը քանդված ա, եւ եկեղեցին կող կրտում ա խավարի բոլոր ուժերը, կալիչներն ու օծերը, նրա բոլոր զորությունը կող կրտված ա Հիսուսի անունով, ալելույա, մի վախեց Ժողովուրդյան, դավանեք, դավանեք, որ տիրոջ արյան տակ ենք, եւ մենք ություն ունենք քշելու բոլոր խավար ուժերը, գրոբ ռեբեդիզին կրաուզն, ինքիտ ֆորդ կրոդ գրոբ դե գլիզն, ինքիտ ֆորդ ֆորդն, ֆորդն ֆորդն, պապա ջան, իկրոզ Հիսուս ջան, ալչիզ բերի դիսինտրոզ, Սուրբ Հոգին բարեխոսում ա սուրբերի համար, ժողովուրդ ջան, հավատացեք այս աղոտքին, Սուրբ Հոգին բարեխոսում ա բոլորիս համար, բոլորիս տկարությունների սխալների համար, ալելույա, սլավը Տիբիա, փառաբանում ենք քեզի, ո Սուրբ Հոգի Աստված, որ բնակվում ես մեր մեջ, եւ հոգին գիտի հոգու խորենը, թե ինչի համար աղոտ կանի, ագրոբ ռեզին տրաուս, ալքիտ ֆրոդեն կրաուդեն, ալքիտ ֆրոդեն, ալելույա, ալքիտ պրոս կրոդ գրիբեն, բոլոր բռնված մտքերը թող ասատագրվեն այսօր, Հայր, բոլոր ծանրացած սրտերը, քարացած սրտերը, հեռացած սրտերը թող այսօր բժշկություն ստանան, եւ այն հոգիները Տեր Աստված, որ փոքվել են քեզանից եւ հեռացած են քեզանից, այսօր չեն կարողանում ոչ մի ձեւի քո ներկայությունը զգան, ոչ կարողանում են կարդան, ոչ կարողանում են աղոտ կանել, այդ հոգիներին բերում ենք արյանը տաք, Հիսուս, ալքիտ փրոդ օսկլոդ, մոլորվածը Իրանով չի կարող դառնալ քեզ, քո ձեռքդ ենք խնդրում, քո ձեռքդ եւ քո այցելությունդ ամեն մի ինքացի համար, ամեն մի մոլորվացի համար, ամեն մի դժվարացածի ու ծանրացածի համար, գայթակղվածի ու հեռացածի համար, ակրոս ռոս երթորնդիս ընկրոդ կրոդ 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 Հիսուսի անունով, Crowd, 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 go high and rebels in thousand. Hallelujah. Փառաբանում եմ աննծուր, փառաբանում եմ աննծուր, շատ ոքսեր իր պատասխանը ստանում ա, ակրոդ կրոդլի դիզին տրաուզը կրաուդն, շատերի հավատքը հիմա ուղվում ա Աստված, կասկածանքները քանդվում են Հիսուսի անունով, ալքիտ ֆրոուժի ռաուզը կրաուդն, ալքիտ ֆրոուդը քրիզին կրաուդն, ալքար վերիցին թվիցն, փառք եսի Տեր, շնորհակալ ենք ձեզանից Տեր, շնորհակալ ենք այս աղոտքի համար, այս աղոտքը քո Սուրբ Հոգու կրակներով ա բռնկված, այս աղոտքը դու պատասխանում ես քո Սուրբ Հոգու կրակներով, եւ սա նշանն ա, որ դու հիմա այս աղոտքի մեջ ես, այս
նշաններն է, որ դու ընդունում ես այս աղոթքները, թող փառաբանի անունը ծուր քո ժողովուրդը, հալելույա, սլավա տիբյա, սլավա տիբյա, սլավա տիբյա, սլավա տիբյա, благодарю, благодарю, благодарю. Անց վրա եթե զղջման հոգի է գալի, ներողություն խնդրեք ժողովուրդ ջան, զղջացեք, է պիտի բժշկություն գա ձեր մեջ, բրեջ ջան, դնորի շարունակի աղոթքը գնում չդադարեն, ժեշկություններ ա գնում ժողովուրդ ջան, միայն փառաբանեք տիրոջը, ես տեսնում եմ, որ ազատագրություն ա կատարվում Հիսուսի անունով, թե հոգևոր եւ թե ֆիզիկական, փառք ենք տալիս, դու ես հեղինակը Տեր, քո խոսքը դրել ես մեր սրտի մեջ եւ մեր աչքերը բացել ես, ապավինել են քո խոստումներին, դու մեզ առաջնորդել ես քո խոսքերին ապավինելու, հանձնվելու քո խոստումներին, հայրական սրտին ենք ապավինել եւ քո խոստումները այսօր հաստատում ես հրաշքներով ու նշաններով, ահա քո շնորհքը արքեզի, դուք փրկված եք շնորհքով, կատարվում ա սիրելիներ, արքեզի քո ընտրության միջոցով, քո հավատքի միջոցով, քո համաձայնության միջոցով, անառակ որդու պես քո համաձայնության միջոցով, արքեզի, դու բոլոր շնորհքի դռները բացեցիր, չխնայեցիր ոչ մի բան, չասեցիր մի կտոր ազդվեք մենակ, չասեցիր մենակ շորերը փոխեք, դու բոլորը միանգամից հրաման տվիր հարցերը լուծեք, շնորհքը անսահման է քո Տեր, ճոխ է, և ինչի հիմա վրա, որովհետև դու հայրն ես, և անառակ որդին էլ համաձայն է, ընտրությունը քեզ է տվել, և դու առատապես լեցրեցիր, Հիսուս ջան, ավաոչ է, փառքեզի, չլի մենք մեծ եղբորպես քո տան մեջ մնանք գիշերու ցերեկ, բայց քո շնորհքից չօգտվենք, ոչ, լեսը գլաբիչ լևիսի փլավը, տառապանք էր մեծ եղբոր համար իր հոգևոր կյանքը, տառապանք էր Տեր, քո հետ հաղորդ էր, և մի օր պայթավ նրա սրտի մեջ եղածը, Բոժ, Բոժ, որդին ու քո զավակները միայն ապավինեն քո խոստումներին, ուրիշ դուր չկա, ուրիշ լույս չկա, ուրիշ հույս չկա, ուրիշ ճանապարհ չկա քեզի մոտենալու, դա քո խոսքն է, ավաոչ, լևի սիպլավը, սիպլավը թվալը, թող բժշկություն լինի, մեկը զրկված չգտնվի Տեր ջան, ամեն մեկի վրա Հիսուսիս անունն են կանչում, ամեն մեկի վրա թող քո զորությունը իջնի, հիվանդները բժշկվեն, պրոբլեմները լուծվեն, տարիների կապանքները սատանայի քանդվեն Հիսուսիս անունով, և Աստծո խոսքը աճի և զորանա, և քո խոսքը հաստատես հրաշքներով, նշաններով, բժշկություններով, քո անվան ու փառքի համար, և մեր հավատքի հաստատության համար, Հիսուս Քրիստոսիս անունով, փառաբանության աղոթքով ենք վերջացնելու, Աշոտ եղբայր, փառաբանության աղոթքով, աղոթի եղբայրս, արդյոք, ժողովուրդ ջան, չգիտեմ քանի հոգի կան, բայց հոգով տեսնում եմ, որ իրանք ներողություն են խնդրում և Աստծո ներումն է իջնում, ներումի մեջ ազատագրություն է գալիս, թող փառավորվի անունդ Սուրբ, սիրող ներող Աստված, ամեն քեզի դարձողին դարձող Աստված, փառաբանում են քեզի Տեր, մենք քեզ ճաշակել ենք եւ ուզում ենք հովիտյան ճաշակել, այս աշխարհը մեզ շատ բաներ ա տվել, ճաշակել ենք, բայց դրանք դառն են եղել հետո, քո տվածը հավիտենական աղցրա, քաղցրա Տեր, քաղցրա, դրանք ովքեր որ ուզում են քո հետ ապրեն, պիտի հավիտյան ապրեն քո հետ միասին, դրանք ովքեր սիրեցին քո հայտնությունը, պիտի ապրեն քո հետ միասին, սիրում են քեզ, Հիսուս ջան, եւ շնորհանալու ես, եւ քեզ վերցնելու ես, ալելույա, ավետիմյա, ինտեղ չի դիպանդություն, չեն լինի աչքի
Արցունք չի լինի աշխատանքի անեծք, չի լինի կախարդություններ, չի լինի սատանայի ներկայություն, այնտեղ հավիտյան կլինի ուրախություն։ Ժողովուրդ էսօր թող Սուրբ Հոգին ոսկի տառերով գրի մեր սրտերի մեջ, մեր ընտրությունը Հիսուսն է, մեր ընտրությունը երկինքն է, մենք պատրաստվում ենք երկինք գնալու, ինչ վիճակների մեջ էլ որ լինենք, միևնույն է, արդարը 7 անգամ էլ ընկնի, Տերը պիտի բարձրացնի, բլագդարիմ ծիբյա Հիսուսիշան, փառաբանում ենք աննծուր, հակտի դրահուզն տրահուդն, փառ կեզի պատիվ, իշկան մարդիկ ուրախանում ես աղոտքի մեջ, իշկան մարդիկ են, որ ես կապվում են տիրոջ հետ, և բնշկություն ստանում հալելույա, իշկան Տիրոջ ներկայությունը երկար ժամանակ չեն զգացել, ոնց այսօր ես աղոթքի մեջ պիտի զգաց փառք քեզի Տեր, որովհետև այսօր քո այցելության օրն է Տեր, և մենք շատ բաներ ենք ակնկալում այսօրվա մեջ, այս աղոթքների մեջ, սրտանց փառավորում ենք աննծուր, գոհանում ենք քեզանից։ Ժողովուրդյան, եթե ոմանց մոտ աղոթքը շարունակվում է, դուք ձեր տներում եք, ձեր աղոթքը շարունակեք, բայց մենք հիմա ավարտենք հայր մերը ասելով, և վերջում սիրելներ, մենք կանջատենք ալիքը, շնորհակալ ենք, փառավորվես, մեծարվես օրհնյալ լինես, հայր, որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ով հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր ալ մեզի տուր, և մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ մորության մի տանիր, հապաչարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորություն փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը մեզ հետ լինի այժմ և միշտ հավիտյանս հավիտենից, ամեն։ Տերը օրհնի մեր բոլոր եղբայրներին, ծառայողներին, երգողներին, լսողներին, թող Աստված օրհնի բոլորիս ընտանիքները, մնաք խաղաղությամբ մինչև նոր հանդիպում օնլայն պաշտամունքով և որոշ տեղեր էլ ընդհանուր հավաքույտներում։ Տեր օրհնի ձեզ, Բրեժ եղբայրջան, ընտանիքիդ բարևներ, ատեղ եղբայրներին, քույրերին, բոլորին բարևներ մեր կողմից։ Տեր օրհնի, Տեր օրհնի, Տերը ձեզ է ժողովուրդ։ Տերը ձերդ։ Եղբայրջան, Բերջի եղբայրջան, մի երգ առաջնորդի և ավարտենք աղբերս։ Երգեք 737 համարի երգը, 737։ Հոգևոր կյանքը պատերազմ է, ես էլ Քրիստոսի զինվոր, թեկուզ և ունեմ շատ սհալներ, բայց ընդրությունը Տերն է, թեկուզ և ունեմ շատ սհալներ, այդ ընդրությունը Տերն է, իմ ընդրությունը Տերն է, իմ ընդրությունը Տերն է, ես ընտրել եմ քեզ իմ Տեր, իմ ընդրությունը Տերն է,
Աստված օրհնի,